Ճիշտ եմ հասկանում, որ հիմա արդեն բալիկ եք սպասում։ Վերջապես ես կհասնեմ դրան, ես կդառնամ հայր։ Կարո, երբ դու սկսեցիր նկարահանվել, ամենաշատ քննարկումները քեզ հետ կապված հայրիկիդ գործոնով էին պայմանավորված, որովհետև հայրիկդ պրոդյուսեր էր Armenia TV-ում, ուներ հնարավորություններ, կապեր, ավելի ուշ նաև Երևանի գլխավոր ռեժիսորն էր։ Հայրս շատ երկար ժամանակ եղել է եւ Armenia TV-ի տնօրենը, եւ Հայ ֆիլմ կինոստուդիայի տնօրենը։ Ես երբեք չեմ նեղվել այն մտքից, որ կարող են ասել, որ օրինակ հայրը իրան օգնել է, հայրը այդպես ազավակի համար պետք է ինչ-որ բան անի, չէ՞։ Յուրաքանչյուրից հայրն էլ, եթե ունի հնարավորություն, անում է։ Հիմա իմ հայրը ուներ, արել է։ Ես ինչի պետք է դրանից նեղվեմ կամ ամաչեմ։ Եթե չկարողանայի իմ աշխատանքը լավ կատարեի, ու մեր պետք են փաստը, որ հայրս ասել է արի նկարանվի։ Իմ կերպարը չէր երկարի։ Իմ կերպարի վրա չէր կառուցվի այդ ժամանակվա ամենահայտնի սերիալը։ Ես միշտ հպարտացել եմ, որ ինձ ճանաչում են իմ հոր շնորհիվ, որովհետև իմ հայրը այդքան կա, որ իրան նախ ճանաչում են, ընդունում են, հարգում են, մի հատ էլ իրա զավակին եմ ընդունում։ Ես երբեք կարելի ասել չեմ մոռացվել, նույնիսկ եթե չեմ նկարահանվել։ Այս խոսում է նաև հարաբերությունների որոշակի մակարդակի մասին, երբ դու հանգիստ ընդունում ես հայրական օգնությունը եւ պայքար չունես։ Ես իմ հոր հետ շատ կոնֆլիկտներ ունեմ։ Ինքը ունի շատ բռնկվող բնավորություն, դու տղաս ես, դու ինձ պետքա լսես։ Ես իրան ասացի, չէ բապ, միշտ չի որը տենց է, որովհետև տեղ կա, որ դու ինձ պետքա լսես։ Տարիների ընթացքում եկանք այն վիճակին, որ բաբա ջան, ես այնքան եմ մեծացել, որ արդեն կարանք իրար հետ երկխոսություն անենք, ոչ թե դու ասես, ես լսեմ ու պարտադիր ասեմ, այո, ճիշտ է։ Սերիալներ կատեգորիկ չէի սիրում։ Չէի էլ կարող պատկերացնել, որ ինձ դուր կգա դերասանությունը սերիալներում նկարահանվելը հատկապես երրորդ հարաբերությունն է լուրջ իմ կյանքում։ Եթե երրորդն էլ չստացվեց, ես մտածում եմ արդեն էլ չփնտրեմ հարաբերություն դրանից հետո, ուղղակի գտնեմ մի կնոջ, որ ուղղակի կցանկանա ինձ հետ կյանքը կիսի զուտ սերունդ պարգևելու համար, ու եթե նույնիսկ չսիրեմ իրան, էլի, նույնիսկ այդպես բաներ էի մտածում արդեն։ Վերաբերմունքը, որ քո մեջ ի սկզբանե ձևավորվել էր քույրիկի հանդեպ, մայրիկի հանդեպ, արդյոք նաև դա էր ի վերջո արտացոլվում կնոջ հետ հարաբերություններում։ Ես միշտ կարևորել եմ այն փաստը, որ օրինակ իմ քույրն էլ է աղջիկ ու ինքն էլ շփվելու է ուրիշ տղայի հետ։ Երբ որ ես իրան հանդիպեցի, ինքը մի քիչ ծանր իրավիճակում էր հոգեբանորեն, մի քիչ ընկճված էր, մի քիչ նեղված էր, մի քիչ հիասթափված էր։ Հիմքը այս ամեն ինչի եղավ են, որ ես ուզեցա իրան երջանկացնել։ Այսինքն ինքը ինչ որ առումով պատրաստ չէր հարաբերությունների եւ դու կարողացար կոտրել այդ պատնեշը։ Միանշանակ ինքը այդ ժամանակ պատրաստ չէր ուզում, բարդ էր, որովհետև ինքն էր փակված, իրան պետք էր բացել, իրան պետք էր ձեռ մեկնել ու օգնել, որ ինքը կանգներ այդ ժամանակ։ Հաղորդման գործընկերներն են Լուսին օրգանիկ սմաշկի բնական խնամքը, իմպլանտում ստոմատոլոգիական եւ կոսմետոլոգիական կլինիկան։ Դու ինչի մաս։ Լայֆրումում այսօր դերասան Կարո Հովհաննիսյանն է, ողջույն Կարո։ Ողջույն Ամալիա։ Շատ վաղուց չէինք հանդիպել։ Բավականին։ Այս ընթացքում եւ դերասանական գործունեություն ես ծավալել եւ ուժերդ փորձել ես այլ ոլորտներում, քեզ փորձում ես դերասանության մեջ, դերասանությունից դուրս, այսօր այստեղ եկել ես ֆուտբոլ խաղալուց հետո, դա ինչպես հասկացա, քո մեծ տարերքն է։ Հոբի եւ ապրելակերպ նաեւ։ Ինչու՞ չէ։ Կիրակիները տանցնում են ֆուտբոլ խաղալով։ Այս պահից սկսած անցնելու են արդեն ֆուտբոլ խաղալով, մինչև ես 1 տարի չէի խաղացել, մինչև այդ համարյա շաբաթը 2 անգամ խաղում էինք, թիմ էլ ունեինք։ Ինչու Կարոն, որը երազում էր ֆուտբոլիստ դառնալու մասին, դարձավ դերասան։ Իմ առաջին այդպես ցանկությունը երեխա ժամանակ հենց այդ է եղել, առաջին երևի մասնագիտությունը, որ ինձ շատ է դուր եկել, բայց այդ ժամանակ ես դա որպես մասնագիտություն չէի ընդունում։ Էլի երեխա ժամանակ ես Բաքվում ամբողջ օրը ֆուտբոլ եմ խաղացել, առավոտ 6-ին նույնիսկ զարթն է ֆուտբոլ խաղացել ու մինչև մութ հանգնել է ֆուտբոլ են խաղացել, այն որ չղջիկներն էին արդեն դաշտում, մենք խաղում ենք, որ գնդակը վերջին պայն էր դնում, գալիս էր դեմքիդ ու դեռ մտածում եմ, որ ֆուտբոլն է էլի իմը ուրիշ ինչ պետք է լինի, ընդհանրապես ուրիշ ցանկություն չունեի։ Սկսեցի պարապել ֆուտբոլ, Բանանց թիմ կար ժամանակին, հիմիկվա Ուրարտում, այդ ակադեմիայում էի պարապում։ Դες մի քանի ամիս պարապելուց հետո ինձ ասացին, որ համ ուշ էի մի քիչ սկսել պարապմունքը որպես ֆուտբոլիստ տարիքային առումով եւ նաեւ ասացին ինչ որ մարդիկ, որ անիմաստ է մի փորձեք, մեկը ֆուտբոլիստ չի դառնա, տաղանդ չունի որպես այդպեսին, էլի։ Դες մի քիչ կոտրվեցի, երևի այտենց առաջին պարտությունը, այսպես ասած, կյանքում, որ ընկճվել եմ եւ պարտվել եմ այդ դեպքում, այդ է եղել։ Ու ինձ թվաց, որ եթե ասում են, չէ, ուրեմն չէ, էլի։
Հավատացի, բայց չփորձեցի պայքարել դրա համար։ Միշտ հավատում ես կողքի կարծիքներին, թե ժամանակի հետ սովորեցիր պայքարել նաև այլ կարծիքների դեմ։ Միանշանակ ժամանակի հետ սովորեցի եւ դա իմ համար շատ լավ փորձ եղավ, այդ դեպքերից շատ եմ հիշում, միջև այս պահը իմ կյանքում։ Դա երևի թե վերջին դեպքն էր, որտեղ ես դադարեցի պայքարելուց, սխալվեցի։ Վստահ եմ, որ պայքարեի, ես էլ իմ տեսակով այնպեսին եմ, որ սիրում եմ չպարտվել։ Կգնայի հաստատ ինչ որ մի բան կստացվեր ինձ մոտ, կարող է նաև ավելին ստացվեր, որովհետև իրականում եթե նայում ենք պատմությունը շատ ֆուտբոլիստների, իրանց էլ շատ խոչընդոտներ են ունեցել, նույնիսկ ասել են այդպես որ չեն դառնա ֆուտբոլիստ, բայց իրանք շարունակել են, գնացել են երազանքի հետևից ու դարձել են ինչ որ հիմա կան։ Ես դա չարեցի։ Բայց ափսոսանք ունես։ Ցենց ասեմ, հիմա որ նայում եմ իմ կյանքը ինչպես է դասավորվել, չէ։ Բայց որ պատկերացնում եմ տենց երասկոտ կերպով թե ինչ կարող է լինել, մտածում եմ, որ երևի թե ափսոսում եմ, հա, ինչ որտեղ։ Մի քիչ կա։ Կային մարդիկ, ովքեր քեզ նաև սատարում էին ու ասում էին, չէ, դու կարող ես, կստացվի, թե երբեմն լինում է, չէ, երբ միջավայրում բոլորը խոսքները մեկ են անում։ Սենց ասեմ։ Իրականում, այո, այդ ժամանակ տենց առհասարակ ոչ մեկ չէր հավատում, որ ես ֆուտբոլով կգնամ։ Առհասարակ բոլորը իմ ծնողներն էլ մտածում են, որ ես ուղղակի զբաղմունք եմ որպես չէին հասկանում կամ չէին զգում, ես էլ չէի կարողանում փոխանցել այդ իմ սերը թե ինչքան է ֆուտբոլի հանդեպ, դրա համար իրանք էլ ոչինչ չարեցին, զուտ իրանք էլ համաձայնվեցին, դե ես էլ հենց դեռ երեխա էի չձևավորված մտածեցի, որ ճիշտ է դա։ Իսկ առաջին բախումը այդ այսպես կոչված պարտության հետ, ինչպես ինքդ նշեցիր, ինչպիսին էր ու ինչպես Կարոն եւ իր առաջին ձախողումը դեմարտեմ հանդիպեցին։ Ես այդ ժամանակ դա չեմ ընկալել որպես ձախողում։ Ես մտածել եմ, որ այդպես էլ պետքա լինի։ Ես հետո եմ հասկացել, որ այդտեղ սխալ եմ թույլ տվել։ Երբ որ ավելի կոփվեցի կյանքում, երբ որ սկսեցի պայքարել կյանքի համար, հասկացա, որ այն հատվածում իմ կյանքի ես սխալ եմ թույլ տվել։ Բայց այդ պահին դու ուներ երազանքներ, չէ՞։ Ընկճվեցի, բայց էլի շարունակել եմ ֆուտբոլ։ Ուղղակի այդ թիմից, այդ ակադեմիայից դուրս եկա, գնացի իմ քիչ ավելի սիրողական մակարդակի թիմեր, այնտեղ սկսեցի խաղալ, ուղղակի ցանկությունս բավարարելու համար։ Կարո իսկ դերասանությունը այդ փուլում ուղղակի այլընտրանք էր, թե երկրորդ մեծ սերն էր։ Դերասանության ընտրությունը մի քիչ ուրիշ պատմություն է, եկեք սկսենք սենց։ Երբ որ արդեն դպրոցը ավարտեցի, դա արդեն մոռացել եմ ֆուտբոլի մասին, ուղղակի դպրոցն եմ ավարտում ու մտածում եմ, ինչ եմ ուզում ես այս կյանքում, ինչն է ինձ դուր գալիս։ Ու այդտեղ առաջ է գալիս իմ ծնողների, հատկապես ծնողի, հայրիկիս միջավայրը, որտեղ որ ինքը աշխատում էր, արվեստը, կինոն, հեռուստատեսությունը, որովհետև հայրս շատ երկար ժամանակ եղել է եւ Արմենիա TV-ի տնօրենը, եւ Հայ ֆիլմ կինոստուդիայի տնօրենը, եւ ընթացքում միշտ ունեցել է մշակութային միջոցառումներ որպես ռեժիսոր։ Այդ միջավայրի մեջ է համենայն դեպս մեծանում, այդ մարդկանց հետ էի մեծանում եւ sense կողքից այդ սերը դեպի այդ մասնագիտությունը, դեպի արվեստը արդեն զարգանում էր։ Բայց ես շատ սիրում էի պատմություն նաեւ երեխա ժամանակ։ Ու այն ժամանակ մտածում էի, որ պատմաբան դառնալ դա հետաքրքիր կլինի, ես կուզեմ պատմաբան դառնամ։ Իրականում ամենալավ առարկան իմ կյանքում միշտ եղել է պատմությունը։ Պատմությունը իր հետ բերեց մի քիչ տենց իրավաբանություն նաև, որ իրավաբան դառնամ, ամենալավ մասնագիտություն է, պետքական մասնագիտություն է, բայց այդ ժամանակ արդեն իմ մոտ սկսել էր սերը դեպի կինոն, դեպի մշակույթը, արվեստը։ Ու եղավ մեծ շատ տենց կարևոր պահ, դպրոցը պետք է ավարտեմ արդեն ու պետք է ընտրություն կատարեմ իմ կյանքում։ Ես իրականում ընտրեցի այն ճանապարհը, ինչը որ այդ պահին ինձ ավելի հետաքրքիր էր։ Դա այդ կինոն էր, TV-ն էր, հեռուստաընկերություն էր, որտեղ որ հայրս իր հետ գնացել եմ, եկել եմ, տեսել եմ, ինձ դուր էր եկել։ Ու հասկացա, որ այս պահին դա է, բայց որպես ռեժիսոր։ Ես տեսնելով հորս ու իր աշխատանքը շատ էի ուզում նմանվել իրեն ու դառնալ ռեժիսոր, թե մասսայական միջոցառման կլինի, թե հաղորդման, թե ֆիլմի առհասարակ։ Բայց դա գիտեք, ռեժիսուրան ու դերասանությունը իրար հետ կապված են։ Ես իհարկե ընտրեցի լրիվ այլ տեսակ կինոյի, դա վավերագրական կինոն էր։ Ինձ դուր եկավ վավերագրությունը, որովհետև վավերագրության մեջ նաև կա պատմությունը իմ շատ սիրած։ Ու մտածում եմ, որ National Geographic-ի պես ֆիլմեր կնկարեմ Հայաստանի մասին, ճանաչողական ֆիլմեր։
Այդ ժամանակ դա էր ինձ շատ հետաքրքրում։ Հետո ծանոթացա արդեն ինստիտուտի տարիներին Փելեշյանի մշակույթին, արվեստին ու գերեց ինձ Փելեշյանը։ Ինձ նույնիսկ ինստիտուտում տենց ածական էին դրել, ասում էին Փելեշ, որովհետև շատ է խոսում, շատ է անդադ ուսումնասիրություններ անում եւ ինչ նկարում էին կուրսային աշխատանքներում, շատ նման էր Փելեշյանի ձեռագրին, այսինքն սկսել էի նմանակել ու ինձ դա շատ էր դուր եկել։ Ու ինձ թվում էր, թե ես գնում եմ շատ ճիշտ ճանապարհով ու ես պետք է դառնամ ռեժիսոր։ Երջանկայի շատ Ռուբենա Գևորգյանց, մեր կուրսի ղեկավարը, հույսեր ուներ ինձ հետ իրականում, հա, շատ հույսեր էր կապում, որ ես կդառնամ գոնե N1 մարդը, որ ռեժիսոր կդառնա իր կուրսից, որովհետև ամենաառաջի օրը ինքը մեզ այդպիսի արտահայտություն արեց, ասեց նայեք, ասեց 18 հոգի մարդ եք այստեղ նստած, բայց մեկն էլ դարձավ ձեզանից ռեժիսոր, ես գոհ եմ։ Հիմա իրականում ոչ մեկս էլ վավերագրող ռեժիսոր չենք դարձել, բայց մասը դերասան են։ Բայց ինչ որ ձև, հա, կինոյի հետ կապ ունեցող մարդիկ մնացել ենք, այդ երկրորդ կուրսն էինք արդեն ու ես ընդհանրապես չէի էլ կարող պատկերացնել, որ ինձ դուր կգա դերասանությունը սերիալներում նկարահանվելը հատկապես։ Մենք վավերագրական ռեժիսուրայի դասերի ժամանակ անցնում ենք դերասանի վարպետություն եւ փոքրիկ ներկայացումներ ենք բեմադրում։ Թատրոնն ինձ դուր էր գալիս։ Ինձ հետաքրքիր էր դերասանի այդ տեսակ աշխատանքը։ Ու սերիալներ կատեգորիկ չէի սիրում։ Համարում եմ, որ դա շատ վատ բան է, սերիալը նկարելը եւ նկարահանվելը։ Ու մի օր իմ papan վերադարձ ֆիլմն նկարում, ինքը այդտեղ նաեւ գլխավոր պրոդյուսերն էր սերիալի։ Հայրը զանգում է, ասում է Կարո մի հատ կերպար կա, գիտեմ որ չես ուզում նկարվես, բայց մի հատ կերպար է, զինվոր է կերպար է, շատ լավ կերպար է։ Երկու նկարանում է լինելու ընդհանրապես, գալու ես տուն, սահմանից տանը դիմավորելու են ծնողներիդ հետ շփվելու ես, գնալու ես հետ սահման, այնտեղ զոհվելու ես։ Խաղանկերդ իներու Ռուդոլֆ Ղևոնդյան, որին շատ սիրում ու հարգում էի այդ ժամանակ, ոնց որ տենց շատ մտերիմ էինք նաև ընտանիքներով, եղբայրը Սոսա Ջանիբեկյան եւ այլն։ Թե լավ մտածեցի, ինչ կլինի, որ փորձեմ ընդամենը երկու նկարանում։ Ասի փորձեմ համել հասկանամ ինչ ձևա ոնց է։ Փորձեցի ու ստացվեց, որ մնացի այդպես։ Որովհետև այդ պայից չավարտվեց, որովհետև երկու նկարանում չէր, այլ 4 նկարանում էր իրականում, բայց papan այդպես կարճ էր ասել, որ ես համաձայնվեի, որ իրանք էլ մարդման չգային։ Ու չգիտեմ ինչա լինում այդ ժամանակ, հավանում են կերպարին, նայում են, ասում են լավ կերպար, բայց կարող է հետարքիր գից գնաց, հարգանա, դա գիտեք հայկական սերիալներում ընթացքում լինում է փոփոխություններ։ Ու այդ ժամանակ Էդմոնի կերպարի գիծն է առաջ գալիս, որ շատ հետարքիր զարգացում է բերում վերադարձել ռուստասերիալին ու այդ պահից սկսած Էդմոնը դառնում է շատ կարևոր կերպար ու ընդհանրապես ինքը գաղափարախոսությունը Էդմոնի կերպարի այդ ժամանակվա շատ այդ տարիների համար մի քիչ աբսուրդային էր նույնիսկ հայ զինվոր, որը գերի է ընկնում, այն ժամանակ մի քիչ դա դժվար էր պատկերացնել առհասարակ ու կարեկցանքը այդ կերպարի հանդեպ լրիվ այլ մակարդակի էր։ Շատ մարդիկ իրենց նույնականացնում էին Էդմոնի հետ, շատ տղաներ, ովքեր պետք է գնային բանակ կամ բանակում էին, իրենց նմանացնում էին Էդմոնի կերպարին։ Շատ ծնողներ տեսնելով ինձ փողոցում իրենց զավակի պես էին ինձ վերաբերվում։ Կարեկցանքը շատ էր, Էդմոնը այնտեղ ֆիլմում տանջվում էր, մարդիկ մտածում էին Էդմոնի իրականում էլ է տանջվում։ Ու անընդհատ այդ վայ բալաջան, վայ տղես, ոնց ես, ու այդ կարեկցանքը շատ էր, սերը շատ էր Էդմոնի կերպարի հանդեպ, այդ զինվորի այդ տեսակի հանդեպ, էլի։ Ու ստացվեց այնպես, որ Էդմոնի կերպարը կարելի ասել հաջողեց։ Ու այդպես սկսվեց իմ դերասանական կարիերան։ Դրանից հետո ես ստացա արդեն առաջարկ դժվար ապրոստը ռուստասերիալից, որը էլի շատ հայտնի ու շատ մեծ ճանաչում ստացավ այդ հեռուստասերիալը 2 տարի նկարահանվեց ու իմ կերպարն էլ այնտեղ էլի շատ սիրվեց, բայց մեկը ամեն ինչ սկսվեց վերադարձից Էդմոնի կերպարից ու ինձ այդ ամեն ինչը դուր եկավ։ Հնդացած հասկացար, որ ուզում ես խաղալ, թե ինչ որ պահի կռիվ ունեիր, նաև հայրիկի դեմ ըմբոստություն ունեիր, որ բայց ինձ երկու նկարահանման օր էի ասել։ Չէ, ընդհանրապես այդպիսի բան չկար, ես ինձ էի փորձում առաջին հերթին, ուզում էի հասկանալ ինչպես ես կվերաբերվեմ կամ ինչ վիճակ առհասարակ, ասում են որ դուրս չի գալիս, բայց չեմ եղել մեջը։ Կարող է գնամ տեսնեմ, ինձ հետաքրքրի, ու ինձ հետաքրքրեց, նաև անկեղծ ասեմ, ինձ շատ դուր եկավ այն որ երբ որ դու հայտնի ես դառնում, երբ որ քեզ փողոցում ճանաչում են մարդիկ, դա իրականում շատ հաճելի երևույթ է, հատկապես երբ որ դու ուսանող ես դեռ, նոր ես կարելի ասել կյանք մտնում ու արդեն այդպես, ու այն էլ այդ տեսակ սեր, այսինքն ուղղակի չեն ճանաչում, ասում հա, այս են դերասանն է։
այլ վայ Էդմոն ջան կամ վայ տղես, վայ մեր սիրած դերասանն է, վայ լրիվ ուրիշ սեր էր էլի, դա լրիվ ուրիշ վերաբերմունք էր ու շատ ծիծաղելի դեպքեր են եղել իրականում Էդմոնի հետ կապված, մի խոսքով ու ինձ նաև դուր էր գալիս այդ փաստը, նաև դա ինձ գերեց ու ուզեցա որ իմ կյանքի այդպես շարունակվի, ինձ դուր եկավ այդ Ինքնահաստատման ճանապարհին նաև դա օգնում է, երբ քեզ ավելի շատ ճանաչում են, ուշադրության կենտրոնում ես հայտնվում։ Ի վերջո, երիտասարդական տարիքը այն տարիքն է, երբ մենք մեզ փնտրում ենք, գտնում ենք ու կայանում ենք նաև որպես անհատ։ Միանշանակ, հենց այդ տարիքի հետ կապված նաև այդ կայացման ճանապարհին ինքը շատ կարևոր ֆունդամենտալ բան էր ինձ համար, որովհետև ես միանգամից տարբերվեցի այդ պահին իմ հասակակիցներից, իմ ընկերներից, իմ կողքիներից, ես մի քայլ կամ երկու քայլ առաջ գնացի միանգամից շատ արագ ու դե պարզ է, երբ որ դու հայտնի ես դառնում, կյանքը այլ ձև է սկսում ընթանալ, որովհետև միայն փողոցում ճանաչելը չի, միայն հարգելը կամ սիրելը չի, այլ նաև տարբեր առաջարկներ, տարբեր նոր դռներ է քո առաջ բացվում։ Լավ ուղղակի, այսպես ասենք, երբ որ քեզ պետավտոտեսուչը կանգնեցնում է եւ ուզում է խախտում քո վրա գրի, ամենապարզ օրինակ ու տեսնում է քեզ ճանաչում, ասում է՝ «Վայ, մեր սիրած դերասան», ինքը ոչ մի բան չի անում։ Ասում է՝ «Ջան, ցավը տանեմ, քշի լավ»։ Հայաստանում նորմալ է դա կա, այդպես կա, չէ՞, տենց բան։ Այդ օրինակից սկսած մինչև ամենաբարձր տեղերի օրինակով օրինակ, որ յուրաքանչյուր հարց քո համար ավելի հեշտ է դառնում։ Կարող, բայց կա դրա նաև բարդ կողմը, չէ՞, թե դա քեզ բարդ չի տրվել։ Միանշանակ կա բարդ կողմը։ Բարդ կողմը այն է, այս ամեն ինչում, որ դու կարողանաս այդ ճիշտ պահել քեզ այդ ամեն ինչի մեջ։ Չանցնես այդ կարմիր գիծը, որ քեզ թվա, որ դու ես ու վերջ։ Որ քեզ թվա էլ աճելու տեղ չունես, էլ ավելի հայտնի լինելու կամ ավելի սիրված լինելու տեղ չունես, աշխատելու տեղ չունես։ Քեզ թվա, որ դու արել ես արդեն այն, ինչ որ պետք է անեիր։ Կարո իմ գործընկեր Լուսին Օրգանիքսի կողմից նվեր ունես, սա վիտամին C-ի շիճուկն է։ Ես չգիտեմ դու մաշկի խնամքին ուշադրություն դարձնում ես թե ոչ, բայց դա ոչ միայն կանանց, այլև տղամարդկանց համար է շատ կարևոր։ Վիտամին C շիճուկը իրականում մաշկի խնամքի գործում շատ մեծ գործ է անում, շատ հզոր հակաօքսիդանտ է, հավասարեցնում է մաշկի գույնը, վերականգնում վնասված մաշկը, պաշտպանում է արտաքին միջավայրի ազդեցություններից, ինչպես նաև օգնում է տարիքային գծերի դեմ, եթե այդպիսիք արդեն առաջացել են։ Դե առաջանում են, բայց իրականում յուրաքանչյուր մարդու պետք է մաշկի խնամք, հատկապես այն մարդկանց, ովքեր էկրաններին են երևում, առավել եւս պարտադիր է։ Լուսին Օրգանիքսն էլ իմիջիայլոց արտադրվում է եւ Հայաստանում եւ Միացյալ Նահանգներում միևնույն հումքից եւ 100% բնական խնամք է, շատ ավելի օգտակար է։ Շատ շնորհակալ եմ։ Սիրով։ Այս ամեն ինչի մեջ կա նաև մի երևույթ, որին վստահ եմ տարիների ընթացքում բախվել ես, որովհետև եղել են շրջաններ, երբ շատ ակտիվ նկարահանվել ես, եղել են շրջաններ, երբ ավելի пассив ես եղել նկարահանման տեսանկյունից, այլ աշխատանքներով ես զբաղվել, կամ ամեն դեպքում կան կերպարներ, որոնք գլխավոր են եւ կան կերպարներ, որոնք հենց առաջին պլանում չեն։ Ու այս առումով, երբ Էդմոնի կերպարը այդքան սիրվեց, դրան հաջորդեցին տարիներ, երբ կարող է անընդհատ մարդկանց ուշադրության կենտրոնում չլիներ կերպարի առումով եւ հայտնի մարդիկ ինչ որ առումով նաեւ շոշափում են, հա, իրենց կերպարի շատ մեծ աժիոտաժ առաջացնելը եւ չառաջացնելը։ Երբ այդ բոլորի ուշադրության կենտրոնում լինելուց հետո գալիս է շրջան, երբ հայացքները հնարավոր է մի քիչ պակասեն, ուշադրությունը մի քիչ նվազի, դրան ինչպես ես բախվում։ Շատ նորմալ, որովհետև չես կարող անընդհատ լինել տենց այդ բարձր նոտայի վրա, էլի։ Էդմոնի կերպարը իրականում շատ տպավորվեց մարդկանց մեջ ու մինչև այսօր ես արդեն տասնյակից ավել կերպարներ եմ ունեցել, բայց մինչև այսօր մարդիկ կան, որ ինձ այդ կերպարով են հիշում։ Ես երբեք կարելի ասել չեմ մոռացվել, նույնիսկ եթե չեմ նկարահանվել, նույնիսկ եթե դերերս եղել են ոչ գլխավոր երկրորդական կերպար, առաջին տպավորությունը ինձանից ստացած կարծում եմ մարդկանց մոտ տպավորվել է ու այդպես մնացել է։ Այսինքն փողոցում միշտ էլ ճանաչել են, փողոցում միշտ էլ իմացել են, կապ չունի ես 2 տարի այդ ժամանակ չէի նկարվում, թե չէ, բայց մարդիկ ճանաչում էին։ Ժամանակները եկեք հիշենք ինչ էր։ Վերադարձի ժամանակ չկար ինտերնետ։
Մենք չէինք ապրում ինտերնետային կյանքով։ Մարդիկ մի քիչ ավելի սովոր էին ռեալ վիճակին ու այնտեղ այտենց տարածում գտնելը ինտերնետ, այսինքն մարդիկ քեզ միայն հեռուստացույցով էին տեսնում ու փողոցում։ Դրա համար վերաբերմունքը առհասարակ այն ժամանակվա հայտնի մարդկանց լրիվ այլ էր։ Այսօր մեզ տեսնում են ամեն օր։ Անընդհատ մեր ստորիներն են տեսնում, մեր կյանքն են տեսնում, մեր ապրելակերպն են տեսնում։ Իրանց համար մենք նորություն չենք, մենք հետաքրքիր չենք արդեն։ Այնպես ինչպես այն ժամանակ, երբ որ չէինք հասարակացել։ Հիմա մենք գնում ենք ժամանակի հետ, ուրիշ տարբերակ չունենք։ Պետք է ապրենք, ամեն մեզ դուր է գալիս համացանցի ինչ-որ չափով։ Իհարկե մեկին մի քիչ շատ, մեկին մի քիչ, բայց հիմիկվա հայտնի լինելը, այսօր հայտնի լինելը շատ հեշտ է։ Այսօր դու կարող ես ընդամենը բլոգերությամբ դառնալ ավելի հայտնի, քան այն մարդիկ, ովքեր տարիներով աշխատել են հեռուստատեսությունում ժամանակին։ Մենք ժամանակին ծախսում էինք տարիներ, տանջվում էինք, աշխատում էինք, որ մեզ մարդիկ այո փողոցում տեսնեն, ճանաչեն։ Այսօր յուրաքանչյուր մարդ կարող է դառնալ հայտնի մի քանի անիմաստ օրինակ վիդեո անելով, որովհետև այսօր կոնտենտի հարցում կապ չունի ինչ ես անում, նույնիսկ ինչքան վատ բան ես անում, այնքան ավելի շատ ես հայտնի դառնում։ Ես չեմ ինչ որ մարդկանց առանձնացնում, ուղղակի եմ ասում, ինտերնետը այսօր այդպեսին է, TikTok հարթակը կլինի, չգիտեմ, այդ տրենդային ասված բաները, պարերը, շարժումները, անիմաստ վիդեոներ, որ բոլորը նույն բանն են անում, բայց մեկը մարդիկ դառնում են հայտնի։ Այսօր բոլորը հնարավորություն ունեն դառնալու հայտնի։ Ժամանակին դա չկար։ Դրա համար այն ժամանակն ու այս ժամանակը հիմա համեմատել մի քիչ դժվար է։ Բայց այս ժամանակների ընթացքում այդ զարկերակի տարբերությունների մասն եմ ուզում խոսենք, ինչպես էր քեզ վրա անդրադառնում։ Ծանր չի եղել ինձ համար երբեք։ Ես ընդունել եմ այն փաստը, որ այս պահին եթե ինձ շատ էին ավելի մասին շատ էին խոսում հիշում, օքեյ, հիմա որ դա քչացել է, դա էլ է օքեյ, որովհետև դա մի քիչ էլ նաև հանգստություն էր բերում կյանք, ինչ որտեղ փոխվում էր, ավելի հանգիստ կյանք էր դառնում, ու նաև դա էլ է պետք։ Ու ես ընդհանրապես միշտ այդպես եմ արել, իմ կայարան կառուցել եմ այդպես, պրոյեկտից հետո որոշակի դադար, հետո պրոյեկտ ու որոշակի դադար, բայց փորձել եմ միշտ նկարահանվել, մաքսիմալ նկարահանվել այնպիսի պրոյեկտներում, որոնք իրոք արժեք են ունեցել, կամ իրոք ինձ համար իրանք լավն են եղել, կամ նույն անցյատեսի համար։ Չստացված պրոյեկտներ շատ քիչ են իմ կարիերայում։ Ինչ պրոյեկտները որ եղել են, իրանք եղել են իրոք արժեքավոր պրոյեկտներ։ Կարո երբ դու սկսեցիր նկարահանվել եւ նախագծերը սկսեցին հաջորդել մեկը մյուսին, ինքդ էլ գիտես, ամենաշատ քննարկումները քեզ հետ կապված հայրիկիդ գործոնով էին պայմանավորված, որովհետեւ հայրիկդ պրոդյուսեր էր Armenia TV-ում, ուներ հնարավորություններ, կապեր, ավելի ուշ նաեւ Երևանի գլխավոր ռեժիսորն էր, այսինքն հայրիկդ միշտ ունեցել է որոշակի հնարավորություններ եւ կապեր, որոնց քո կարիերայի սկզբնական շրջանում վերագրվում էին քո դերերը։ Իրականում դու խնդիր ունեիր անընդհատ ապացուցելու, որ չէ, այդ ես եմ իմ տեղը գտնում այս ոլորտում, թե ինչ որ առումով հաշտ էր այդ քննարկումների հետ։ Ես երբեք չեմ նեղվել այն մտքից, որ մարդիկ կարող են ասել, որ օրինակ հայրը իրան օգնել է կամ չգիտեմ, նպաստել է, որ ինքը ինչ-որ, բա հայրը այդպես է զավակի համար, պետք է ինչ-որ բան անի, չէ՞, յուրաքանչյուրից հայրն էլ, եթե ունի հնարավորություն անում է։ Հիմա իմ հայրը ուներ, արել է։ Ես ինչի պետք է դրանից նեղվեմ կամ ամաչեմ։ Չկա այդ խնդիրը, ես պայքար չեմ ունեցել, ապացուցելու բան չեմ ունեցել, որովհետև, օքեյ, ասենք հայրս ասաց, արի նկարահանվի այս սերիալում, ես գնացի նկարահանվեցի։ Եթե ես վատը լինեի, եթե չկարողանայի իմ աշխատանքը լավ կատարեի, ում էր պետք այն փաստը, որ հայրս ասել արի նկարահանվի։ Իմ կերպարը չէր երկարի։ Իմ կերպարի վրա չէր կառուցվի այդ ժամանակվա ամենահայտնի սերիալը։ Ես այդ ժամանակ, երբ որ սկսվեց այդ մոնի կերպարը, օրինակ եմ ասում, ամբողջ ֆիլմի կառուցվածքը փոխվեց ու գնաց այդ կերպարի շուրջ։ Պատմությունը սկսվեց լրիվ այլ կերպ զարգանալ։ Հիմա եթե ես լավ չեմ խաղացել, լավը չեմ եղել, իմ աշխատանքը լավ չեմ կատարել, ինչի պետք է դա լիներ։ Ինչու պետք է ես ստանա երկրորդ առաջարկը։ Երկրորդ առաջարկի ժամանակ հայրս արդեն Armenia TV-ում չէր։ Դրանից հետո հայրս ընդհանրապես TV-ում չի եղել։ Իմ մնացած բոլոր այլ առաջարկների ու աշխատանքների ժամանակ արդեն զբաղվել է այլ մասսայական միջոցառումների գործերով, որ ընդհանրապես կապ չունի հեռուստատեսության հետ։ Այդ արդեն իմ ճանապարհն է։ Ինքը ինձ օգնեց որպես հայր, յուրաքանչյուր հայր դա պետք է անի իր զավակի համար, ուղղորդի, դնի ճիշտ ճանապարհի վրա։ Ինքը իր կողմից այդ քայլը արեց։ Մնացած ճանապարհը ես անցել եմ։ Իհարկե,
միշտ իր օգնությունը, իր ձեռքը, իր խորհուրդը, իր լինելը իմ կյանքում միշտ եղել է։ Միշտ ասել են Հովհաննիսյան Ռուբենի տղան է, բայց նաև ժամանակ է եղել, որ ասել են Կարոյի պապան է։ Ու այդպիսի հետարքիր դեպք կա։ Վերադարձի ժամանակը։ Դա հիմա հորս շատ մարդիկ են ճանաչում, այո, բայց նաև կան մարդիկ, ովքեր չեն ճանաչում դեմքով, չեն տեսել։ Շաղրոտոն չեն նայել կամ նախագծերը չեն նայել այդ։ Նստած ենք սրճարանում, ես ու հայրս խոսում ենք իր հետ։ Մեկ էլ 3 տղա են մոտիկանում։ Են ում ախպերն է, վայ ցավը տանեմ։ Ու papan մտածում է առաջին բային, որ իրան են գալիս։ Մոտեկանում են ինձ, մոտենում են ինձ։ Ու միանգամից ինձ հետ են խոսում, papaին ոչ մի ուշադրություն, 0։ Բարև հոպար ջան։ Ու papan շատ ուրախ ու շատ զարմացած նայում է, իրանք իմ հետ խոսում նկարվում գնում են։ Papan ասում է շատ հավես էր, այն որ իրոք իրան այդ պահին դուր եկա, որ փոխվել է։ Հիմա այնպես չի, որ միայն այդպես են ընդունում, որ Կարոն Ռուբեն Հովհաննիսյանի տղան է։ Նաև ասում են, որ այս մարդը Կարոյի պապան է։ Ու դա ոչ ինձ է խանգարել, ոչ իրան։ Մենք դրանից միայն մեզ լավ ենք զգացել։ Այսինքն մենք հասկացել ենք, որ այն մեկս մեր գործում հաջողել ենք։ Բայց դու երբեք չես ուզել ապացուցել, այսինքն միշտ կարողացել ես այդ սթափ դատողությունը պահել, թե ինչ որ պահեր եղել են, երբ սրտնեղել ես, բայց հասկացել ես, որ մի րոպե, բայց ես էլ իմ աշխատանքն եմ անում։ Չէ, անկեղծ եմ ասում, ի սկզբանե ունեցել եմ այդ դատողությունը, ի սկզբանե ինձ դա չի խանգարել, հակառակը, միայն օգնել է։ Ես միշտ հպարտացել եմ, որ ինձ ճանաչում են իմ հոր շնորհիվ, որովհետև իմ հայրը այդքան կա, որ իրան նախ ճանաչում են, ընդունում են, հարգում են, մի հատ էլ իր զավակին են ընդունում։ Դա ինձ միայն օգնել է։ Կարո դու մի կարևոր բան նշեցիր, որ բնականաբար, հա, հայրս պիտի նաև ինձ օգներ, ու այս խոսում է նաև հարաբերությունների որոշակի մակարդակի մասին, երբ դու հանգիստ ընդունում ես հայրական օգնությունը եւ պայքար չունես, որովհետեւ երբեմն հայրեր որդիներ ինչ որ ներքին պայքարի մեջ են, չէ՞ լինում, իսկ քո այս արտահայտությունը խոսում է ծնողների հետ պայքար չունենալու մասին։ Հետաքրքիր է մանկուց ինչպես ձևավորվեցին քո եւ հայրիկի հարաբերությունները։ Շատ հետաքրքիր ու կարևոր հարց է։ Տեսեք, ես իմ հոր հետ շատ կոնֆլիկտներ ունեմ։ Մենք սերունդների տարբերություն ունենք, բավականին մեծ, ու հայացքների նաև, ըստ սերունդների, ըստ ժամանակաշրջանի, որում մենք ապրել ենք։ Իմ հասուն տարիքի ժամանակաշրջանը լրիվ այլ է, Իրանը լրիվ այլ է եղել։ Ինքը սովետ տեսած, սովետում մեծացած մարդ է։ Համենայն դեպս իր տեսակետները, կյանքի եւ հայացքները շատ են տարբերվում իմ հայացքներից։ Ես ծնվել եմ անկախ Հայաստանում, ապրել եմ անկախ Հայաստանում, ձևավորվել եմ 2000-ականներին։ Տարբերությունը ակնհայտ է։ Այդպիսի գաղափարային տարբերություններ մենք շատ ունենք, բայց հայր եւ որդի կոնֆլիկտ մենք չունենք, որովհետեւ մենք ընտրեցինք մի հատ ճանապարհ՝ լինել իրար հետ ընկեր։ Բացի հայր եւ որդի լինելուց, լինել նաեւ ընկեր։ Այո, ես փոքր ժամանակ ամենաշատը վախեցել եմ պապայից։ Միշտ, հա։ Բայց պապան ինձ ոչ, չգիտեմ, ծեծել է կամ ինչ որ, պապան ուղղակի նայում էր ինձ իր հայացքով շատ շղայն կամ այս ձայնով ինչ որ բան էր ասում ու ես վերջ ամեն ինչ փոխվում էր, լացում էի, նեղվում էի, գնում էի սենյակ, պատիժս դա էր, պապայի խոսքը կամ պապայի հայացքը։ Ես ոչ թե ուզեցել եմ իմ պապային ինչ որ բան ապացուցեմ, այլ ուզեցել եմ արժանի լինել իր զավակը լինելուն, որովհետև ես շատ եմ տեսել, թե ինչպես են բոլորը վերաբերվում իմ հորը, ոնց են գնահատում իրեն, իր շրջապատում եւ իր աշխատանքում ամենակարևորը, որովհետեւ ինքը նվիրյալ է իր աշխատանքի մեջ։ Ու ես ուզեցել եմ նմանվեմ, ուզեցել եմ լինեմ այդպիսի մարդ, ուզեցել եմ, որ ինձ էլ շրջապատում այսպես ընդունեն, այսպես սիրեն, ես էլ լինեմ իրապես նվիրյալ իմ գործին։ Ու մենք ընտրել ենք տարբեր իրականում մասնագիտություններ։ Ինքը լրիվ այլ մոտիկ է, նույն կարելի ասել նույն կաթսայի մեջ է, բայց տարբեր են, տարբեր համեր են, կոպիտ ասած, էլի։ Ու ես իմ ճանապարհն եմ ընտրել, ինչ ճանապարհով գնացել եմ, ու այդ ճանապարհում միշտ փորձել եմ իրան նմանվել։ Իսկ կոնֆլիկտները դրանք գաղափարային եւ սերնդի կոնֆլիկտներ են, որոնք եթե չլինեն, չեմ պատկերացնում ոնց կարա հոր եւ որդու մեջ չլինի ինչ որ կոնֆլիկտ։ Իսկ ինչի շուրջ են այդ կոնֆլիկտները։ Քաղաքական հայացքներ, քաղաքական հայացքների ինչ որ նյուանսներ օրինակ, թե չէ ընդհանուր առմամբ նույն ձև ենք մտածում, բայց օրինակ պատմության հետ կապված, օրինակ ես չեմ ընկալում
շատ այդ ռուսական ազատությունը Հայաստանում օրինակ եմ վերում։ Ինքը դա շատ է ընդունում, ավելի շատ ընդունում, քան ես։ Ես ասում եմ, պետք է շարժվել առաջ, ավելի նոր բան է պետք փորձել։ Օրինակ եմ հիմա լրիվ ասում։ Ինքը ասում է, չէ, հինը ճիշտ է։ Այսինքն այդ տեսակ օրինակ կոնֆլիկտից, կոնֆլիկտ չէ, դա զուտ բան է։ Կոնֆլիկտը չի, էլի դա գաղափարային տարբերություն ուղղակի։ Տես, դու հիմա խոսում ես տարբերությունների մասին, բայց ես այստեղ տեսնում եմ, ինչ լավ է, մարդիկ իրար հետ խոսում են, առհասարակ գիտեն իրենք ինչ են մտածում։ Եվ այստեղ կա կոմունիկացիա, որովհետև կան մարդիկ, ովքեր ապրում են մի տանիքի տակ եւ չունեն իրար հետ հաղորդակցություն եւ չգիտեն էլ դիմացինը ինչ է մտածում այս կամ այն հարցի մասին։ Կան ինչ որ հարցեր, որտեղ հենց որպես հայր-որդի կարող է բախում ունենաք, թե այստեղ արդեն չունենք, չէ, ունենք բնավորության մեջ, ինքը ամեն ինչ սիրում է կարգով, ժամանակով, տեղում։ Ես մի քիչ ավելի ազատ եմ, կարող եմ ուշանալ, կարող եմ ինչ որ մի բան իր ուզածով չանեմ, իր տեղում չանեմ կամ կիսատ անեմ։ Ես մտածում եմ, դա նորմալ է, յուրաքանչյուր մարդ կարող է սխալվի, ինչ որ մի բան ճիշտ չանի կամ լավ չանի, ոնց որ դիմացինն է ուզում, բայց ինքը ասում է, չէ, ամեն ինչ պետքա ճիշտ լինի, տեղում լինի, ուղիղ լինի եւ այլն եւ այլն։ Այդ պայքարն էլ կա, պայքարը չէ, այդտեղ կոնֆլիկտ ունենք մենք, բայց իրականում եթե մենք իրար նման լինենք, դաժան կլիներ մեր տանեցիների համար, երկու նույն ձևով ապրող մարդիկ, մի քիչ շատ արդեն կլիներ էլի, դրա համար ես իր հակապատկերն եմ այդ առումով, ինքը ավելի այտենց ժամացույցային մարդ է, գրաֆիկով, բան ամեն ինչ, ես ավելի ազատ ու մի քիչ ավելի ազատատենչ կերպար եմ, էլի։ Կարո իմ գործընկեր իմպլանտում ստոմատոլոգիական եւ կոսմետոլոգիական կլինիկայի կողմից նվեր քարտունես։ Իմպլանտումի հիմնադիրը Հայաստանի գլխավոր ստոմատոլոգն է Դավիթ Մաթևոսյան, ունեն նաեւ նորաբաց կոսմետոլոգիական կլինիկա, որը գերհագեցած է ժամանակակից տեխնոլոգիաներով, ունեն սարքեր, որոնք եզակի են եւ միակն են Հայաստանում, եւ առաջատար կլինիկաներից մեկն է կոսմետոլոգիական ուղղություններ զարգացնում է Ելենան Ադամյան, որը բժշկական համալսարանի դասախոս է, բայց միայն իր կրթությամբ էստեղի չի սահմանափակվում, պարբերաբար վերապատրաստվում է արտերկրում։ Շատ շնորհակալ եմ, սա էլ շատ պետքական նվեր էր։ Սիրով։ Եթե ձեր երեխաների այցելությունը ատամնաբույժի ամեն անգամ ստրես է դառնում թե ձեր, թե երեխաների համար, ապա դուք ձեզ համար դեռ չեք բացահայտել Implantum Kids-ը։ Թե ինչու եմ այսպես ասում, հիմա կբացահայտենք Implantum-ի հիմնադիր Հայաստանի գլխավոր ստոմատոլոգ Դավիթ Մաթևոսյանի հետ։ Ողջույն Դավիթ։ Ողջույն Ամելա։ Implantum Kids-ը մեծ հնարավորություն է երեխաներին առանց ստրեսի ատամնաբույժի տանելու համար։ Ինչ կոնցեպտ եք մշակել։ Ընդհանուր առմամբ Implantum Kids-ը դա իմ երևի սիրած պրոյեկտն է, որ մենք արեցինք մեր մանուկների համար, բալիկների համար, որպեսզի իրենք կոմֆորտ զգան ստոմատոլոգիական ծառայությունների իրականացման ժամանակ։ Մենք ունենք մանկական սեդացիա, երբ կարողանում ենք երեխաներին մի փոքր թմրեցնելով, գազի օգնությամբ ավելի հեշտ աշխատանք ապահովենք, որը որ հնարավորություն է տալիս կոմֆորտ պայմաններում երեխաների ատամները բուժել առանց ցավեցնելու։ Իմ պլաններում կա հետագայում Implantum Kids-ը զարգացնել որպես առանձին մեծ կլինիկա, որը որ պետքա լինի ոչ թե բիզնես պրոյեկտ, այլ իմ սիրած պրոյեկտը, որ ուզում եմ իրականացնեմ Հայաստանի բալիկների համար։ Այս լինելու է նվեր մեր բալիկներին, որ իրենք կարողանան մաքսիմալ լավ մանկական ստոմատոլոգիական ծառայություն ստանալ, ունենան համաշխարհային մակարդակի մանկական ստոմատոլոգիա, որովհետև երևի թե եթե ստոմատոլոգիան մեր երկրում ընդհանուր առմամբ լավ մակարդակի վրա է, հին սովետական շունչը կար մանկական ստոմատոլոգիայում ու երբ որ ես տարբեր երկրներում տեսնում էի մանկական ստոմատոլոգիական կլինիկաներ, որտեղ որ երեխեքի համար ինչքան կոմֆորտ պայմաններ են ստեղծված, ինչքան հետաքրքիր է անցնում իրենց այցերը ու ինչքան մեծ ուշադրություն է դարձվում, հենց փոքր տարիքից հենց երեխաների ատամների ծկտման փուլից դրան, ատամների բուժմանը եւ երեխեքի ադապտացիայի փուլին, որպեսզի այդ վախերը չլինեն, ստոմատոլոգի, այդ ցանկությունը հենց առաջացավ իմ մոտ ու մենք փառք Աստծո արդեն մի տարի ունենք այդ կլինիկան, որը որ հաջող գործում է։ Հայաստանի Հանրապետությունում մենք չունենք նման ստոմատոլոգիա, որտեղ որ երեխաները իրանց կզգային այդ միջավայրում, որը որ մենք ենք ստեղծում եւ մեր Implantum Kids-ի աշխատակիցներն են ստեղծում, իսկականից բժշկուհիները, ովքեր որ աշխատում են, իրանք շատ հետաքրքիր մոտեցում ունեն երեխաների հետ, այսինքն իրենք բժիշկը, ասիստենտը կարող են երկար ժամանակ երեխայի հետ մինչև
երեխայի պրոցեդուրան իրականացնելը, խաղացնել, խաղերի ձևով ներկայացնել պրոցեդուրան, ինչ է իրականացվելու, որպես առանձին ընդունելություն, ադապտացիոն ընդունելություն է դա կոչվում, եւ նոր մյուս այցի ժամանակ իրականացնել բուն պրոցեդուրան, երբ որ երեխան արդեն ունի այդ վստահությունը եւ կապը մասնագետի հետ։ Ադապտացիոն փուլի ժամանակ, ստոմատոլոգիական գործիքների հետ ծանոթացման ժամանակ կարող են տարբեր տեսակի կենդանիների անունների հետ համատեղել եւ նմանեցնելով այդպես ներկայացնել եւ ծանոթացնել կամ հեքիաթի հերոսների հետ։ Պրոցեդուրայի ժամանակ երեխաները հնարավորություն ունեն էկրանով մուլտսերիալ դիտել, աշխատանքի ընթացքում հնարավորություն կա, որ իրանք ինչ որ չափով կտրվեն խաղով, հետո նորից շարունակեն, նմանատիպ հետաքրքիր ձևով է իրականացվում մեր ընդունելությունը իմպլանտում կիցում։ Ստացվում է, որ բժիշկները իմպլանտում կիցում չեն շտապում։ Իմպլանտում կիցում բժիշկները չեն շտապում ու բացի այդ իրանք երեխաների հետ բարեկամի նման են։ Այստեղ ունեք նաև մանկական սեդացիա։ Ինչ է դա իրենից ներկայացնում ու արդյոք ամեն դեպքում երեխայի առողջությանը կարող է վնասել, թե ոչ, որովհետև մեզանում ընդունված է, չէ՞, որ անզգայացումը առողջությանը վնասում է։ Մանկական սեդացիան այսպիսի վտանգներ ունի, թե ոչ։ Մանկական սեդացիան ամբողջ աշխարհում օգտագործվող պրոցեդուրա է եւ եթե մասնագետը կոմպետենտ է եւ գիտի թե ինչպես իրականացնել պրոցեդուրան, ընդհանրապես անվտանգ է։ Չնայած որ անկախ ամեն ինչից պրոցեդուրայի ընթացքում երեխայի բոլոր կենսական կարևոր ցուցանիշները լինում են հսկողության տակ մասնագետի կողմից։ Մանկական կահավորումը որպես խաղասենյակ Կոմիտասի մասնաճյուղում է արված, բայց եթե չեմ սխալվում, մանկական սպասարկում իրականացնում եք նաև Արշակունյացի մասնաճյուղում։ Քանի որ Կոմիտասի մասնաճյուղը վերջերս է բացվել ու ինքը հենց մանկական ընդունելությունը իրականացնելու համար նախատեսված առանձին տարածք ունի, այնտեղ մի քիչ ավելի մանկականը առանձնացված է ու ավելի հետաքրքիր խաղասենյակ ունենք, բայց մանկական ընդունելություն իրականացնում ենք նաև Արշակունյաց 46 հասցեում ու նորից մեր նույն մասնագետները եւ այնտեղ եւ այստեղ աշխատում են։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Դավիթ Մաթևոսյանի Instagram-յան Edge-ն ու իմպլանտումի տվյալները կթողնեմ հաղորդման նկարագրության բաժնում։ Հետևեք։ Դու որպես որդի միշտ զիջել ես, թե նաև հայրիկից ես որոշակի զիջողականություն տեսել։ Ես էլ եմ զիջել, ինչ որտեղ ինքն էր զիջել։ Ինքը ունի շատ բռնկվող բնավորություն, ինքը ամենաառաջինն է բռնկվում, ես հետո եմ բռնկվում։ Պապան նաև ունի մի հատ շատ կարևոր գիծ իր բնավորության մեջ, ինքը սկզբից պարտադիր պետքա ինքը ասի։ Բայց մենք տարիների ընթացքում եկանք այն վիճակին, որ երկխոսությունը պարտադիր է։ Պապ ջան, ես այնքան եմ մեծացել, որ արդեն կարանք իրար հետ երկխոսություն անենք, ոչ թե դու ասես, ես լսեմ ու պարտադիր ասեմ, այո, ճիշտ է։ Այսինքն ինքը տենց էր ընկալում, որ պետք է յուրաքանչյուր խոսակցություն կամ հարց, կոնֆլիկտ մեր մեջ լուծվի այսպես, որ ես ասում եմ, դու լսում ես, որովհետև ես հայրն եմ, դու տղաս ես, դու ինձ պետքա լսես։ Ես իրան ասացի, չէ, պապ, միշտ չի որը տենց է, որովհետև տեղ կա, որ դու ինձ պետքա լսես։ Ու մենք սկսեցինք իրար հարգել, նաև որոշումների ու կարծիքների հարցում սկսեցինք իրար լսել։ Իսկ որ տարիքում ու ինչ իրավիճակում ձևավորվեց Կարոն, որը արդեն ասաց, պապ, դու էլ ինձ պիտի լսես։ Բանակից սկսած։ Այդ ժամանակ իմ համար շատ կարևոր տենց էտապ էր, փուլ էր, ու այդ փուլում ես ավելի ձևավորված կերպար դարձա։ Նախ ուշ եմ գնացել մի քիչ բանակ, 21 տարեկանում ավարտեցի, նոր գնացի։ Արդեն ավելի հասուն տարիքում կարելի ասել էլի, ու ինձ համար այդ բանակային կյանքը ու այդ ժամանակահատվածը նաև ընտանեկան խնդիրներից ելնելով այդ ժամանակային հարցեր մի քիչ ուրիշ ձև դասավորվեց ու ավելի կոփեց ինձ ու մեր կոմունիկացիան այդպես ավելի դարձավ ավելի ճիշտ ու ավելի ընկերական ու ավելի սկսեցի ես այդ պայից ձևավորվել արդեն, այո։ Իհարկե դրանից հետո նաև այս վերջին շրջանում, երբ որ արդեն ես ընտանիք եմ կազմել, մինչև այդ էլ երբ որ ես ճանապարհին եի եւ ընտանիք էի ուզում կազմեի, այդ պահից արդեն սկսած ես զգացի, որ ինքն էլ զգաց, որ ես արդեն հասունացել եմ, որովհետեւ արդեն կարևոր քայլերի էի գնում, էլի, որ արդեն այդքան կարելի ասել աճել էի, որ կարողանում էի իմ հոր հետ
հավասարի խոսեի, իմ կարծիքը հայտնի եւ ինքն նույնիսկ ինձ լսեր։ Այսինքն ես կյանքում ինչ-որ բան արել էի արդեն։ Բանակային տարիքում ինչ էր եղել, ինչ իրավիճակ էր, որտեղ Կարոն առաջին անգամ ասաց, չէ, ինձ լսիր։ Ես չեմ ուզում դրա մասին խոսել, իմ ընտանեկան հարցերի, խնդիրների հետ կապված, բայց այդ ժամանակ իրականում այո, հենց այդ պահն էր, որ իմ հայրը ինձ պետքա լսեր ու ինձ լսեց։ Հայրիկը ընդառաջ քայլ հեշտությամբ արեց, այսինքն հեշտությամբ լսեց, որովհետև երբ սովոր է, որ միշտ ինքն է ասում, ինչ որ առումով իրենց էլ է դժվար տրվում այդ անցումը։ Միանշանակ հեշտ չի։ Ինքը մինչև այսօր էլ հեշտ չի ընկալում, բայց ինքը կարող է նույնիսկ ինչ որ մի բան ասի, չէ, այտենց չի մեկա չլսի ինձ, բայց ես հաջորդ օրը հասկանամ, որ չէ, ինքը լսել է ու համենայն դեպս, բայց այդ բանը ինքը կարող է ցույց չտա, որովհետև համենայն դեպս բնավորության գիծ կա, որը չի փոխվելու երբեք եւ իր մոտ եւ ինձ մոտ։ Բայց ես քանի որ արդեն գիտեմ, որ հնարավոր է թեկուզ այս պահին ասի չէ, բայց հետո ասի լավ դու ճիշտ էր կամ ուղակի ընդունի, դրա համար էլ արդեն շատ չեմ կռվում։ Երբ որ ասում եմ, կարևորը ասել եմ, մնացածը արդեն թողնում եմ ինքը կհասկանա։ Շատ դեպքերում լինում է, որ ես էլ ինձ թվում է թե ես եմ ճիշտ, ինձ շատ վստահ եմ լինում, որ ես եմ ճիշտ, բայց հաջորդ օր հասկանում եմ, որ չէ, ինքը ճիշտ էր։ Ավելի շատ այդպես է լինում։ Հələ որ։ Ամեն դեպքում իրենց կյանքի փորձը իր անելիքն անում է։ Այո։ Կարո, իսկ մայրիկի հետ հարաբերությունները ինչպիսին էին։ Շատ ջերմ ու լավն են։ Ուղղակի մենք ոնց են մայրն ու որդին ինչպես են շփվում իրար հետ։ Մեր շփումը ոնց բնութագրեմ։ Իմ շատ հարցերով ու խնդիրներով ես հիմնականում հորս հետ եմ կիսվել, որովհետև ես երբ որ մենք որոշեցինք, որ մենք իրար նաև ընկեր ենք, ես այդ բայից սկսած իմ հոր հետ սկսեցի իմ խնդիրներով ու հարցերով կիսվել։ Իմ մոր հետ ես հիմնականում լավ թեմաներով եմ։ Խնդիրներս շատ իրան չեմ ասել, ես չեմ ուզեցել, որ ինքը շատ մտածի, որովհետև իմ մայրն էլ բնավորությամբ շատ շուտ է հուզվում, տագնապ իր մոտ շատ շուտ է գալիս, նույնիսկ շատ չնչին ինչ որ բանից ինքը կարող է վախենա, տագնապ գա իր մոտ, իր սրտացավությունից, իր շատ սիրելուց է, էլի, ու շատ էմոցիոնալ լինելուց է, դրա համար մայրիկին ամենայն դեպս յուրաքանչյուր ինֆորմացիա պետք է շատ լավ մտածես, նոր այդ փոխանցես, որ հանկարծ ինքը իրան վատ չզգա կամ ինչ որ վատ դրության մեջ չընկնես էլի դու։ Այսինքն միայն լավ բաների մասին, մաքսիմալ լավ բաների մասին իմ մամայի հետ, խնդիրներս պապայի հետ։ Ամեն դեպքում այդ խոսելը, զրուցելը շատ կարևոր է։ Մամայի հետ եք հաճախ զրուցում, թե այս առումով, որ ֆիլտրում ես ինչի մասին խոսել, ինչի մասին չխոսել, մեխանիկորեն մամայի հետ զրույցները պակասում են։ Չէ, մամայի հետ էլ ենք շատ զրուցում, մամայի հետ շատ զրուցել եմ հարաբերությունների հետ կապված, բայց ոչ թե ինչ որ կոնֆլիկտի կամ ինչ որ վատ բան, այսինքն ուղղակի սկսել եմ խոսել, ասել եմ մամա, օրինակ ես սենց եմ մտածում, օրինակ հարաբերությունը սենց պետքա լինի, աղջիկը օրինակ սենց հարցերում, սենց ու մենք զուտ խոսացել ենք, ես իմ տեսակետն եմ հայտնել, ինքը իրանն է ասել ու ես ինչ որ բան քաղել եմ այդ ամեն ինչից կամ ինչ որ բան ասել եմ, չէ, ես հիմա այտենց չի անի կամ չեմ ուզենա որ, այսինքն անձնական տիրույթի շատ հարցեր ես իմ մոր հետ եւ կիսվում եմ եւ ուղղակի խոսում եմ իր հետ։ Կարո իմիջիալոց վերջերս գտար քո երջանկությունը, ամուսնացել ես ու արդեն ստեղծել ես քո ընտանիքը, մինչև ընտանիքդ ստեղծելը դու նախ միշտ շատ բաց ես եղել քո լսարանի հետ եւ հարաբերություններ սկսվեցին, ավարտվեցին եւ այլն, այս ամեն ինչը միայն ձեր ընտանիքում չի մնացել, հա լսարանը այս մասին իմացել է։ Ես բնականաբար քո նախկին հարաբերությունների մասին հիմա անհատապես չեմ խոսելու, որովհետեւ այդ ամեն ինչը մնացել է անցյալում եւ դու հիմա ունես քո ընտանիքը։ Զուտ հետաքրքիր է տարբեր հարաբերություններ, հա, որոնց մասին խոսեցիր եւ հետո ինչ որ բաներ փոխվեցին քո կյանքում, այդ շրջանները, երբ ինչ որ բան չէր ստացվում, քեզ վրա ինչպես էին անդրադառնում ու տես ես ինչպես հասկացա, եղել են նաեւ շրջաններ, երբ մայրիկի հետ խորհրդակցելու, ինչ որ քննարկումներ անելու կարիք ես ունեցել։ Ինչպես էին այդ շրջանները անդրադառնում քեզ վրա ու արդեն երբ հանդիպեցիր Սիրանուշին, ինչպես ձևավորվեց ձեր ընտանիքը ու հասկացար, որ այսա այն է, ինչ որ ես ուզում եմ ունենալ իմ կյանքում։ Շատ երկար է լինելու պատասխանը, շատ երկար էր հարցը։ Հերթով կանք բաց լինելու մասին։ Ես իրականում որպես այդպեսին շատ թաքցնելու բան չունեմ։ Նախ մենք ապրում ենք մի երկրում, որը շատ փոքր է, մի քաղաքում, որը շատ կլոր է, եւ շրջապատները
համարյա թե բոլորիս նույնն են կամ ինչ որ ձև իրար հետ կապված են։ Ինչքան էլ ինչ որ բան թաքցնես, մեկը մարդիկ իմանում են։ Խնդիր չեմ ունեցել թաքցնել, որովհետև դա չի խանգարել։ Բայց հենց զգացել եմ, որ խանգարում է, այդ ժամանակ ավելի փակ եմ եղել։ Այսինքն ես զգում եմ այդ զարկերակի վրա պահում եմ։ Դրա համար ոչ խնդիր ունեմ բաց լինելու, ոչ էլ խնդիր ունեմ փակ լինելու։ Ու իմ կողակիցներն էլ դրա այդ խնդիրը չեն ունեցել։ Մենք շատ միշտ հասուն հարաբերություններ եմ ունեցել ու առողջ հարաբերություններ եմ ունեցել։ Ու չի եղել այնպիսի մի հարաբերություն, որտեղ օրինակ ինձ ասեն, չէ, մեր կյանքը պետքա շատ փակ անենք, որովհետև մենք վախենում ենք, հանկարծ աչքով չտան բան եւ այլն եւ այլն։ Բայց ամենայն դեպս, երբ որ սկսվեց մեր հարաբերությունը Սիրանուշի հետ, ես այդ ժամանակ ավելի զուսպ ու ավելի փակ էի։ Այո, այդ ժամանակ ես որոշեցի թաքցնեմ որոշակի, որովհետև այդ ժամանակ հասկացա, որ հիմա հենց այն պահն է, որ պետքա թաքցնեմ։ Ինչու՞։ Աչքից հեռու լինի, որ ես հանգիստ կարողանամ իմ ճանապարհը հարթեմ հարաբերության, որ մենք իրար քեզ խանգարում էր հանրության աչքի վերջին հատվածում, այո, ինձ շատ խանգարեց։ Վերջին հատվածում մեր նախկին հարաբերությունների դա խանգարեց մեզ նաև։ Ես վստահ եմ, որ դա շատ է ազդել այդ հարաբերությունը եւ որոշեցի այդ փորձը չկրկնեմ։ Հայտնեմ մարդկանց այն ժամանակ, երբ ամեն ինչ շատ հստակ ու վերջնական որոշված կլինի։ Այսինքն ես հիմա հայտնել եմ ու խնդիր չունեմ, բայց այն պահին ուղղակի պետք էր ապահովագրել, որովհետեւ նաև իր կյանքում այնպես էր, որ ինքն էլ շատ չէր ուզենա, որ այդ պահին ինչ որ շատ մարդիկ շրջանակներ քննարկեին մեր իմ ու իր հարաբերությունը։ Ու այդպես եղավ, որ մենք որոշեցինք սկզբնական շրջանում լինել ավելի փակ։ Ու երբ որ մենք եկանք արդեն այն որոշման, երբ որ մենք ամուսնացանք, մեր առաջին համատեղ նկարները եւ վիդեոները օֆիցիալ եղել են մեր հարսանեկան նկարները։ Այսինքն մենք ցույց տվեցինք մարդկանց, որ եթե ես այսքան ժամանակ չկա, ես այդ ժամանակ ճանապարհ եմ անցնում։ Իսկ եթե այսօր ես կամ, նշանակում է ես արդեն ընտրել եմ այն մարդուն ու այդ ճանապարհը միջև վերջ պետք է անցնեմ։ Այսինքն սա իմ հաստատակամ որոշումն է, իմ եւ իրա։ Նախ այս հարաբերության առաջին հիմքը եղել է այն, որ ես իհարկե հավանեցի, երբ որ տեսա Սիրանուշին, ինքը ինձ հետաքրքրեց որպես կերպար, որպես աղջիկ տեսքով եւ իր տեսակով, ինչքան այդ պահին ես հասցրեցի իրան ընկալեմ, առաջին հանդիպան ժամանասին է խոսքը, որից հետո հանգամանքների բերումով այնպես ստացվեց, որ մենք սկսեցինք իր հետ աշխատել շատ արագ։ Այդ ժամանակ եղավ իմ կյանքում նաև էլի շատ կարևոր դեպք իր հետ կապված նաև, բացի իր ներկայությունը իմ կյանքում, նաև ես որոշեցի ինձ փորձեմ թատրոնում, բեմում։ Դե ես նկարահանվում եմ սերիալներում, ֆիլմերում, բայց բեմում չունեի փորձ։ Թատրոնից երբ որ փորձելու առաջարկ եղավ, փորձենք, տեսնենք, իրանց նոր կերպար էր պետք, իրանք տարբեր մարդկանց փորձում էին եւ հերթ հասավ ինձ էլ փորձեցի։ Արեգ Դուրյանի Բոհեմ թատրոնում։ Ինքը այնտեղի դերասանուհի է եւ այդ ներկայացման փորձերի ժամանակ ինքը իմ փորձավար նշանակվեց, որ ինձ ադապտացիան ինքը անի։ Հանգամանքների բերումով, թե Նարեկ Օհանիչը այդ պահին զգաց ինչ որ բան, ասեց լավ, ինչ որ բանով նաեւ ես էլ օգտակար լինեմ այս հարաբերությանը, համագ ունենամ, բայց ավելի շատ հանգամանքների բերումով այդպես ասած, որովհետեւ Սիրանուշն էր այդ ժամանակ զբաղվում այդ ֆունկցիայով, մեկ էլ տղաներից, լավ տղաներից չեղավ, ով որ պետք է իմ փորձավորին, եղավ Սիրանուշը, ու այդ կապը նաեւ սկսվեց զարգանալ այդպես, նախ ես ինձ փորձում էի թատրոնում, իմ համար շատ կարևոր էր այդ աշխատանքը, ինչ որ մենք անում էինք իրար հետ, ու նաև ինձ շատ հետաքրքիր էր իրան ճանաչել այդ ընթացքում, որովհետև բեմում էի մենք շփվում, հասկանում եք, այդ ժամանակ մենք առանձին շփում չունեինք, շատ դիստանցիայով շփում էր, մենք միայն աշխատանքային, բեմում շփում, ինչ կանենք, ավելի ինչ որ բան կխոսենք միայն բեմում, դրանից հետո փորձը վերջանում էր, մենք գնում էինք մեր գործերով, մինչև որ կամաց արդեն այնքան մոտիկացանք, որ սկսեցինք արդեն գրվել, հետո արդեն հանդիպել եւ կամաց այդ կապը զարգացավ ու հիմքը այս ամեն ինչի իմ համար եղավ այն, որ ես ուզեցա իրան երջանկացնել։ Երբ որ ես իրան հանդիպեցի, ինքը մի քիչ ծանր իրավիճակում էր հոգեբանորեն, մի քիչ ընկճված էր, մի քիչ նեղված էր, մի քիչ հիասթափված էր, բայց իր մեջ շատ սեր կար, որ ինքը ուզում էր այդ սերը տար, ես տեսնում էի այդ։ Ես համակրում էի, հավանում էի իրան, բայց առաջին հերթին ինձ մոտ քիչ ուրիշ
ցանկություն առաջացավ, ես ուզեցա, որ ինքը երջանիկ լինի։ Ու դրա համար ուզեցա անեմ ամեն ինչ, որ տեսնեմ իրան երջանիկ։ Ու այդ անելիքս դարձավ իրան սիրելը, կարելի ասել, ես իրան սեր տվեցի ու այդ սիրով իրան երջանկացրեցի։ Շատ տրամաբանական է հնչում, բայց մի քիչ բարդ էր այդ ժամանակ այդ ամեն ինչը անելը։ Ինքը մի քիչ ավելի փակված էր, մի քիչ ավելի նեղված էր եւ չէր կարողանում ընդունել շատ մտերիմ ինչ-որ վիճակ։ Ես պայքարեցի։ Այսինքն ինքը ինչ որ առումով պատրաստ չէր հարաբերությունների եւ դու կարողացար կոտրել այդ պատնեշը։ Միանշանակ ինքը այդ ժամանակ պատրաստ չէր ուզում։ Միայն կողմեր ավելի ընկերական, ավելի մտերմիկ հարաբերության, բայց ես կամաց շատ դանդաղ, շատ համբերատար, ես այս տարիների ընթացքում սովորեցի լինել համբերատար։ Ես այս տարիների ընթացքում սովորեցի չներվայնանալ ու չշտապել։ Եթե ուզում եմ ինչ-որ բանի հասնել, եթե պետք է դրա համար շատ ժամանակ նույնիսկ ծախսել, ես այդ ժամանակը կծախսեմ, կհամբերեմ, կսպասեմ, բայց իմ նպատակին կհասնեմ։ Ու այդ ճանապարհով գնացի ու հասա իմ ուզածին։ Նաև իր ուզածին հետագայում։ Դու ի սկզբանե արդեն սիրահարվել ես, թե սկզբում նաև ընկերական էր մղումդ իրեն երջանկացնելու, երջանիկ տեսնելու պարզապես։ Տեսեք, սիրահարվածության տարբեր աստիճաններ կան, էլի, կա հրապուրանք։ Սկզբից լինում է հրապուրանք։ Հետո լինում են հանգամանքները կողքից, ինչն է պահում այդ հրապուրվածությունը ու իրան ինչն է դարձնում սիրահարվածություն։ Հետո սիրահարվածությունից հետո արդեն գալիս է սերը։ Ինձ ամենաշատը դուր է գալիս սիրահարվածության process-ը, որովհետև այդ ժամանակ շատ է ազատությունը, շատ է իմպրովիզը ու շատ է հետաքրքրությունը, որովհետև սիրահարվածության այդ ընթացքում նաև հանգամանքներն են կարևոր։ Օրինակ մենք թատրոնում էինք, բեմում էինք, ես նոր փուլում էի իմ կյանքի ու ինքն էլ ոնց որ սիմվոլիկ այդ նոր փուլի կերպարն էր դարձել։ Նաև դա էր մղում, որ ես միջև վերջ գնա էլի հասկանա, ես մարդը կարող է ինչ որ ճակատագրական կերպ, որովհետև շատ ճակատագրական էր ամեն ինչ գնում, պատահական, շատ պատահական հանդիպում, շատ պատահական, վայ, բա կարող է փորձենք առաջարկ գալու թատրոնում փորձելու ու շատ պատահականությունները շատ էին։ Ու երբ որ պատահականությունները շատ ալին, դու մտածում ես, որ ստակ ինչ որ մի բան այն չի։ Պետք է մտ խորանալ, հասկանալ, միջև վերջ գնալ էլի։ Ու գնացի միջև վերջ։ Այդպես ու սիրահարվածության փուլից հետո դա եկավ արդեն սերը, այդ հաստատակամ սերը, երբ որ դիմացինն էլ դու էլ զգում եք, գիտակցում եք, հասկանում եք ինչ է նշանակում սիրելը, ոչ թե ուղղակի ասում եք ես քեզ սիրում եմ, այլ դա ապացուցում եք ամեն օր ձեր վերաբերմունքով, ձեր գործով եւ ձեր լինելով։ Իմպլանտում էսթետիկ բժշկության կենտրոնում միջամտությունները պակաս ցավոտ են, քանի որ բուժառուի ցանկության դեպքում այստեղ միջամտությունները կարող են իրականացվել նաև սեդացիայով։ Թե ինչպես է դա արվում, մեզ կպատմի բժշկուհի Ելենա Ադամյանը, որը նաև իմպլանտումի հիմնադիրն է։ Ողջույն Ելենա։ Ողջույն։ Ինչ է իրենից ենթադրում սեդացիայով միջամտությունները։ Դա անեսթեզիոլոգի հետ համագործակցությունն է եւ ուզում եմ տեղեկացնել, որ դա մեր ժողովրդի մեջ տարածված ընդհանուր անզգայացումը չէ։ Սեդացիան շատ ավելի ոչ տրավմատիկ է, քիչ վնասակար է, որովհետեւ մեր կլինիկայում նաեւ երեխաների, ատամնաբուժական ծառայություններն են իրականացվում սեդացիայի միջոցով եւ քանի որ բուժառուներ ունեինք, ովքեր շատ ուզում էին օգտվել մեր ծառայություններից, բայց ունեին վախ եւ բարձր զգայունություն, մենք որոշեցինք, որ այդ ծառայությունը նաեւ ներդնենք մեր էսթետիկ բժշկական կենտրոնում եւ ինչպես գիտեք, մենք ունենք թույլտվություն, այս ծառայությունը իրականացնելու, հետեւաբար եղավ գեղեցիկ համագործակցություն նաև անեսթեզիոլոգի հետ։ Ես որքան գիտեմ, այս ծառայությունը ամեն էսթետիկ կենտրոն չէ, որ կարող է կիրառել։ Այո, այս ծառայությունը ներդնելու համար պետք է հատուկ լիցենզիա ունենալ, քանի որ մենք ունենք վիրահատարան եւ անեսթեզիոլոգի հետ համագործակցելու իրավունք, հետեւաբար մենք հանգիստ կարող ենք իրականացնել բոլոր մեր ներարկումային պրոցեդուրաները սեդացիայի միջոցով։ Սեդացիայի ծառայությունը ենթադրում է հավելյալ վճար։ Այո, ենթադրում է հավելյալ, բայց փոքր վճար, դա հաստատ անեսթեզիոլոգի այդ մեծ գումարը չի, որ կարող ենք պատկերացնել, պարզապես բուժառուի համար ավելի կոմֆորտ է իրականանում, քանի որ ինքը, այսպես ասած, քնեցման շրջանում է եւ չի զգում ոչինչ եւ արթնանում է արդեն պրոցեդուրան ավարտված։ Տեսեք, մենք գիտենք, որ սովորաբար անզգայացումը ենթադրում է որոշակի
պատրաստվածություն, այսինքն անզգայացումից առաջ որոշակի ցուցումներ պետք է պահի բուժառուն, անզգայացումից հետո այդ ամեն ինչից դուրս գալու process-ը տհաճ է, որոշակի ընթացք է ենթադրում, արդյոք սեդացիան նույն process-ն է ենթադրում, թե սա շատ ավելի թեթև միջամտություն է։ Բնականաբար, երբ բուժառուն գալիս է, նա անպայման լրացնում է առողջության թերթիկը եւ այն կետերը, որոնք մեզ համար հետաքրքիր են, մենք ուշադրություն ենք դարձնում եւ այդ թվում նաեւ անեսթեզիոլոգը եւ առաջնային խորհրդատվության ժամանակ ամբողջ հիվանդության պատմությունը, հա, եւ անհատական թերթիկը կազմվում է եւ զգուշացվում է պացիենտին ինչպիսի նախապատրաստվածությամբ պետք է ներկայանալ եւ իհարկե դրանից հետո անեսթեզիոլոգը բավականին ուշադիր է լինում պացիենտին, ցուցումներ է տալիս որոշակի, սեդացիան դա ամբողջությամբ քնեցումը չի, այսինքն բուժառուն պրոցեդուրայի ընթացքում որոշակի ռեակցիաներ է տալիս։ Ուղղակի գիտակցությունն է ինչ որ մի պահ թուլանում եւ դրա համար իրեն ամբողջությամբ արթնացնելը չի բերում որոշակի խնդիրներ։ Մենք գիտենք, որ ընդհանուր ազգայացումից դուրս գալուց մենք պետք է ունենանք սրտխառնոց, գլխապտույտներ եւ այլն նմանատիպ խնդիրներ չեն լինում, որտեղ սեդացիան ունի նմանատիպ ազդեցություն։ Շատ է պահանջարկը սեդացիայով պրոցեդուրա իրականացնելու։ Ներդրումը այս ծառայության եղավ հենց բուժառուի ցանկությամբ, երբ զանգահարեց, ասաց կարող եք իրականացնել նման պրոցեդուրա, որովհետև վախում եմ եւ շատ կուզենամ, որպեսզի ցավը չզգամ։ Քանի որ ունենք անեսթեզիոլոգ, որ համագործակցում էր մեր dental, հա, կլինիկի հետ, մտածեցինք ինչու ոչ, եթե ունենք համ իրավունք աշխատելու, ինչու չներառել եւ եղավ շատ գեղեցիկ համագործակցություն եւ պացիենտը շատ ուրախ էր, որ գտել էր այնպիսի կլինիկա, որտեղ հնարավոր եղավ իրականացնել իր ուզած պրոցեդուրան։ Եվ քանի որ մեր Հայաստանում դեռևս այդքան լավ չեն պատկերացնում դա, ես շատ կուզենամ, որ ինֆորմացված լինեն եւ շատ են գալիս, ասում ենք, վախենում ենք ներարկումից եւ խուսափում են, չնայած որ շատ են ցանկանում։ Կարող են հանգիստ դիմել, մի փոքր հավելավճար են տրամադրում ուղղակի անեսթեզիոլոգի ծառայության եւ ունենում են այն սպասված պրոցեդուրան, որը այսպես շատ երկար սպասել էին։ Բոլոր ծառայությունները իրականացվում են սեդացիայով, թե առանձին ծառայություններ կան, որոնք իրականացվում են։ Ցանկացած պրոցեդուրաներ, որոնք անհարմարություն են պատճառում մեր պացիենտներին եւ իրենք վախ ունեն, կարող ենք իրականացնել այս եղանակով։ Այդպիսի պրոցեդուրաները կարող են լինել կոնտուրային պլաստիկայից, հա, դեմքի ներարկումներից սկսած, մինչև էսթետիկ գինեկոլոգիա, մազի տրանսպլանտացիա, ինչու ոչ, եթե պացիենտը ունի վախեր, այսքան ամեն ինչ կարելի է իրականացնել։ Ելենայի Instagram-յան Edge-նու իմպլանտումի տվյալները կթողնեմ հաղորդման նկարագրության բաժնում։ Դժվար էր Սիրանուշի սրտին հասնելը, թե ինչ որ պահի դու արդեն հասկացար, որ չէ, պարզապես պետք է ճիշտ դրսեմ ուրեմն ինձ։ Դժվար չեմ ասի, ուղղակի ժամանակ էր պետք։ Ուղղակի բարդ էր, որովհետև ինքն էր փակված, իրան պետք էր բացել, իրան պետք էր ձեռ մեկնել ու օգնել, որ ինքը կանգնել այդ ժամանակ։ Այդպիսի պահեր ու այդպես ձևավորվեց մեր սերը, էլի մեր հարաբերությունը։ Մեր մոտ sense ա եղել։ Ես շատ շուտ եմ իրան ասել, որ սիրում եմ իրան, բայց ինքը ասաց, ես այդ արտահայտությունը կարող եմ անել միայն այն ժամանակ, երբ որ իրոք զգամ, որ դա այդպես է։ Այսինքն ես շատ երկար ժամանակ սպասել եմ հենց այդ արտահայտությանը, ու այդ արտահայտությունը ուղղակի խոսք չէր, այսինքն ես եթե լսեի դա, ուրեմն ես հասել եմ այդ ամեն ինչին, ու իմ ծննդյան օրը մենք քաղաքից դուրս էինք, առաջին անգամ միասին որոշեցինք գնանք ու նշենք, ու այդ ծննդյանս օրը նոր ես առաջին անգամ իրանից լսեցի այդ արտահայտությունը ու հասկացա, որ ուրեմն եկավ այդ պահը, ես հասա իմ ուզածին։ Ինքը երջանիկ է, որովհետև ես իրան ասել եմ, ես քեզ պետք է երջանկացնեմ, ու քեզ պետք է սիրեմ, ու դու էլ ինձ պետք է սիրես։ Այդ է ճանապարհը միայն քո երջանկության։ Ու երբ որ ինքը ասեց, որ սիրում, ուրեմն արդեն երջանիկ էր։ Դու ավելի շուտ էիր ասել, որովհետև ինչ որ առումով ավելի համարձակ ես որպես տղամարդ այդ հարցում կամ գուցե կանայք ու տղամարդիկ ամեն դեպքում մենք տարբեր ենք մեր կառուցվածքով, մեր բնությամբ, այսինքն կանայք մի քիչ ավելի երկար են մտածում, տարբեր կողմերից են հարցին նայում, տղամարդիկ ինչ որ հարցերի այլ կերպ են նայում, այսինքն դու ավելի արագ հասար այդ կետին, թե քեզ մոտել էր, երբ որ դու ասացիր այդ հաստատակամ ես քեզ սիրում եմ-ներ։ Սենց ասեմ, քանի որ մենք այո տարբեր ենք, տղաները մի քիչ ավելի թեթև են նայում կյանքին։
Ինչ որտեղ նուրբ ձևակերպեցի։ Ինչ որտեղ, այո, դա մեզ նաև օգնում է, նաև խանգարում է։ Այս դեպքում ինձ օգնեց։ Ոչ թե այդ ժամանակ ես չէի սիրում, խաբեցի, բայց այն չէր, ինչ որ հետո ես պետքա զգայի արդեն, էլի։ Բայց դու եթե քայլը չանես, տղա ես, դու պետքա փորձես, չէ, առաջինը։ Առաջինը դու ես խաղում, կոպիտ ասած, այդ խաղի մեջ առաջին խաղացողը դու ես։ Դու պետքա առաջին քայլ անես, առաջինը գնդակը դու պետքա հարվածես, հետո նոր սպասես դիմացինիդ քայլին։ Ես որպես տղա եւ որպես իմ պատկերացումներում եւ ցանկություններում վստահ մարդ այդ բանին ավելի քան ինքը ու ավելի բաց ու ազատ քան ինքը, ես ճիշտ գտա, որ այդ պահին դա նաեւ խթան կհանդիսանա, որ այդ հարաբերությունը ավելի ճիշտ զարգանա։ Լավ, ինչքան ժամանակ ընկերական կամ հրապարակության մեջ այդ շրջանակում բայել, պետքա չէ իրան օգնել, որ զարգանա հարաբերությունը։ Ես դա արեցի ու կամաց-կամաց դա տվեց իր պտուղները։ Հարաբերությունները սկսելիս արդեն քո կյանքում ինչ որ մտավախություն ձևավորվել էր, որ այ հիմա զգում եմ այդ սերը ամեն ինչ լավ է, բայց այս ամեն ինչը կարող է նաև շուտ ավարտվել, թե դու միևնույն է միշտ նույն վստահությամբ մտնում էիր հարաբերության մեջ եւ երբեք սկզբում ավարտի մասին չես մտածել։ Մի հատ sense արտահայտություն եմ արել, ասել եմ երրորդ հարաբերությունն է սա լուրջ իմ կյանքում։ Երրորդությունը Աստված սիրում է, որ ասում են երրորդը պետքա լինի այն ինչ որ պետքա լիներ իմ կյանքում ուրեմն։ Եթե երրորդն էլ չստացվեց, ես մտածում եմ արդեն էլ չփնտրեմ հարաբերություն դրանից հետո, ուղղակի փորձեմ ազատ իմ համար հանգիստ ապրել, գտնեմ մի կնոջ կամ մի աղջկա, որ ուղղակի կցանկանա ինձ հետ կյանքը կիսի զուտ սերունդ պարգևելու համար, եթե նույնիսկ չսիրեմ իրան, էլի, նույնիսկ այդպես բաներ էի մտածում արդեն, եթե այս հարաբերությունն էլ չստացվի, այս զգացմունքն էլ չհասնի այն կետին, որին որ պետքա հասնի, էլի։ Քիչ կատակով նաև էլի, ասում են երրորդն էլ չեղավ, այլ չորրորդը չեմ փորձելու հաստատ, համ ժամանակ չկա, համ էլ հավես չկա։ Նաև մի քիչ ներքին կոտրվածություն կար։ Ես անկեղծ ասեմ, թող տենց ամպագորգոր չթվա, բայց շատ դժվար եմ կոտրվում ես կյանքում։ Ես չգիտեմ ինչ պետքա լինի, որ երևի ամենաշատ կոտրող բանը ինձ էս պահին, որ պատկերացնում, դա իմ հարազատի կորուստն է, որ կարող է չլինի իմ կողքին իմ հարազատը։ Դրանից բացի ոչ մի բան իմ համար կորուստ չի ու ծանր չի։ Ես յուրաքանչյուր ժամանակ իմ ընկերները գիտեն, ես սիրում եմ պայքարել, ես երբեք չեմ հանձնվում։ Օրինակ եմ ասում, նույնիսկ համակարգչային խաղի մեջ եթե օրինակ վերցնենք, նույնիսկ 10-ով 0 երբ որ ֆուտբոլը կրվելուց լինեմ, ես միջև վերջ հույս ունեմ, որ կկրեմ։ Կապ չունի չեմ կրում, բայց փորձում եմ։ Օրինակ եմ ասում, ես կյանքում եմ այդպես, ես միշտ պայքարում եմ ու երբեք չեմ ընկճվում։ Գիտես, կոտրվելը գուցե սխալ բառ ընտրեցի, որովհետև յուրաքանչյուր մարդ ինքը ավելի լավ գիտի իր հոգեվիճակը, բայց ամեն դեպքում այդ էմոցիոնալ տարբեր փուլեր անցնելը իրենց հետքը թողնում են եւ այդ ամեն ինչը անհետևանք չի մնում։ Միգուցե դու ավելի ճիշտ ձևակերպես ինչ հոգեվիճակ էր դա։ Նախքին հարաբերության վատ ավարտից հետո, ասենց ասեմ, ինձ մոտ այդ ժամանակ շատ հանգիստ էր այդ առաջին շրջանը, ինձ թվում էր, որ նույնիսկ հարաբերություն չի եղել իմ կյանքում։ Ես ասում եմ, լավ, այսքան մարդուց կարա այսքան հանգիստ տանի այսպիսի խնդիրը կամ բաժանումը սիրած մարդուց, որոշ ժամանակ անց, մի քանի ամիս անց նոր ես զգացի ինչա նշանակում այդ կորուստը, որովհետև երբ որ դու ընտելանում ես մարդուն, ու երբ որ անցնում է մի որոշ ժամանակ այդ բթացման շրջանը անցնում է, ու դու սկսում ես արդեն իր ներկայության կարիքը զգալ, այդ ժամանակ ես հասկանում։ Այսինքն մենք երբ որ մարդուն կորցնում ենք, հիմնականում այդ ժամանակ ենք իր արժեքը, չէ՞, գնահատում։ Ցավոք սրտի մարդկային էությունն է այդպեսին։ Ու երբ որ ես զգացի այդ մարդու կարիքը իմ կյանքում, ես այդ ժամանակ մի քիչ տանջվեցի, մի քիչ ոչ թե տանջվեցի, այլ զգացի, որ իրոք սա կորուստ էր։ Զգացի, որ ինչ որ չափով կոտրեց ինձ։ Ինչ որտեղ մի քիչ ընկճվեցի, բայց շատ արագ վերականգնվեցի, որովհետև ժամանակ չկա կյանքում ընկճվելու համար։ Մենք չգիտենք վաղը ինչ է լինելու մեր հետ։ Եթե մենք այսօր մնանք ընկճված վիճակում, կարող է այդպես էլ միջև վերջ գնանք։ Ընկճված վիճակից դու ես քեզ հանում, թե կողքիդ կան մարդիկ, ովքեր քեզ օգնում են ոտքի կանգնել։ Իհարկե, ընկերները, ծնողները,
իմ կյանքի անբաժանելի մասնիկն են այդ հարցում, բայց նաև ավելի շատ ես։ Եթե ես ինքս իմ մեջ չկարողանամ դա հաղթահարել, ինչքան է կողքից ինձ ուզենան օգնեն, մեկը չի լինելու։ Ես առաջին քայլը իմ մեջ անում եի ու կողքից ինձ նաև օգնում են ու տենց համատեղ ուժերով յուրաքանչյուր խնդիր ես այդպես եմ լուծել, բայց առաջին հերթին իմ մեջ եմ հաղթահարել իրեն։ Ինքդ քեզ հետ զրուցելով Այո։ Դա իմ կյանքի անբաժանելի մասն է, որովհետև յուրաքանչյուր մարդ պետք է իր ներքին ձայնը ունենա եւ այդ շփումը պետք է ունենա։ Համենայն դեպս ես քիչ նաեւ ուրիշ տեսանկյունից մոտենամ, երբ որ դու ինքդ քո հետ խոսում ես, ասում են այսպեսի բան կա, դու եթե գտել ես քո մեջ Աստծուն, կարող է նաեւ իր հետ ես խոսում, իրան ես կիսվում ինչ որտեղ։ Խոսում ես քո խնդիրներից, կիսում ես քո էմոցիաներով, ինքդ քո մեջ։ Ինչ որ մեկի հետ միշտ խոսում ես, այդ ինչ որ մեկը կամ քո ներքին ձայնն է, կամ հենց Աստվածն է, որ կա, որ այս կյանքում ինձ թվում ամենակարևորը հենց այդ ձայնը քո մեջ գտնելն է, էլի։ Հետո արդեն երբ գտնում ես քո կյանքի սիրուն, շատ կարևոր է նաև իր հետ կարողանալ խոսել ամեն ինչի մասին, որովհետև մեզ ամբողջ աշխարհը կարող է չհասկանալ այնպիսին, ինչպիսին մենք կանք, բայց ամենացավոտը եւ դրա ճիշտ հակառակը ամենամեծ երջանկությունը այն է, երբ քո սիրած մարդը քեզ տեսնում է այնպիսին, ինչպիսին կաս եւ հասկանում է այնպիսին, ինչպիսին կաս։ Սիրանուշի հետ ինչպես սկսեցիք գալ երկխոսությունների ու արդյոք երկխոսության այն մակարդակին եք հասել, որը քեզ համար մաքսիմալն է, թե դեռ ոչ։ Մաքսիմալ չի լինելու երբեք։ Մենք միշտ պետքա ձգտենք ավելի կատարելագործենք մեր հարաբերությունները, որովհետև օրինակ սկզբնական շրջանում դա ամուսնություն, համատեղ կյանք, հետո արդեն գալիս է երեխա, հետո մենք արդեն ծնող ենք, հետո լրիվ ուրիշ փուլ է, ամեն փուլ ունի իր մաքսիմումը։ Մենք ամեն փուլում պետքա փորձենք հասնել։ Այս փուլերի համար, այո, մենք մեր մաքսիմումին հասել ենք։ Մենք մեր երկխոսությունը ունենք, շատ իդեալական, մենք իրար շատ լավ հասկանում ենք, շատ լավ բառ ասացիր, արտահայտություն արեցիր, պետք է ընդունել դիմացին այնպես, ինչպես ինքը կա, չպահանջել դիմացինից լինել այն, ինչ որ ինքը չի, հարգել դիմացինին ինչքանով, որ ինքը կա, չպահանջել ամենավատ բանը պահանջելն է։ Մենք եկանք այն գաղափարին, այն երկխոսությանը, որ դու սենց ես, ես սենց եմ։ Կոնֆլիկտներ եղան, փորձեցինք, ես էլ փորձեցի իրա մեջ ինչ-որ բան փոխեմ ինքն էլ։ Հետո հասկացանք, որ չէ, այդպես անընդհատ կոնֆլիկտը խորացնելու ենք, ավելավա ով ոնց կա, այդպես ընդունենք իրար։ Եթե այդպես իրար կսիրենք, եթե այդպես իրար հետ կարողանանք ապրել, ուրեմն դա էլ հենց երջանկությունն է, դա էլ հենց առողջ հարաբերությունն է։ Ու նաև շատ կարևոր է դիմացինիդ մեջ գտնես մարդու, ով որ պատրաստ է քո ձեռքը բռնած այդ դժվարին ճանապարհ անցնի, որովհետև համատեղ կյանքը ինքը բարդ ճանապարհ է։ Դու պետքա մի քիչ նաև վստահ լինես, որ դիմացինդ, որ ասում եմ, պլոճիկով է, էլի, վախեցող չի, ուժեղ է, ու տեղն եկած ժամանակ քո համար էլ կանի այն, ինչ որ դու իր համար միշտ կարաս անես։ Ու Սիրանոշը այդ կերպարն է, ինքը շատ sense ոնց ասեմ, ասում եմ, տղա աղջիկ է նաև ինչ որտեղ, էլի, ինքը նաև ընկեր է ինձ։ Այստեղ անվախ լինելուց բացի շատ կարևոր է միմյանց համար անվախ լինելը եւ պատրաստակամությունը միմյանց կողքին լինելու, որովհետեւ մարդիկ կարող են անհատապես շատ ուժեղ լինել, բայց պատրաստ չլինեն դիմացինի համար ինչ որ մի բան անելու։ Բայց գիտես ինչի մասն է ուզում խոսել, ամուսնությունից հետո սերը նոր փորձություն է անցնում, թե երբ իրար սիրում եք, իրար որոշակիորեն ճանաչում եք, դա արդեն ձեր ընտրությունն է, հետամուսնական կյանքը եւ ադապտացիան բարդ կլինի, թե ոչ։ Իրականում տարբերություն շատ կա հարաբերության մեջ, հատկապես երբ որ դու ամուսնանում ես, իհարկե ամուսնանալուց հետո փոխվում է։ Միանգամից է փոխվում ամեն ինչ։ Դու հաջորդ առավոտ երբ որ արդեն զարթնում ես ու գիտես որ քո կողքը ոչ թե այս բան պարկած այն մարդուն, որ դու ուղակի սիրում ես քո ընկերուհին, այլ քո կինն արդեն։ Քո կինն է, դու իր ամուսինն ես։ Ինչ որ չափով պատկանում ենք իրար արդեն։ Ուղակի հարաբերություն չի դա, էլի։ Իհարկե այդ թղթով գրած լինելը բան, այդքան մի կողմ չեմ ընդունում իրականում, մի քիչ իմ կարծիքով պետք է հարաբերությունը առհասարակ ոչ մի թղթով չլինի։ Ինչ որ ոչ մի պարտադրական բան պետքա չլինի, բայց
այդ գաղափարախոսությունը, դեկեղեցու այդ արարողությունը, այդ պսակը եւ այդ մատանին խորհրդանիշեր են, որ քեզ ու իրան դարձնում են ինչ որտեղ միաձուլում են։ Դուք արդեն միաձուլված եք։ Հիմա դուք էլ առանձին էլեմենտներ չեք այս կյանքում, դուք ավելի շատ միասնական կերպար եք։ Ու սերն էլ ու հարաբերությունն էլ ըստ այդմ փոխվում է։ Ես կարող եմ ասել այսպես, ավելի արժևորում ես քո դիմացինին, եթե ճիշտ է ամեն ինչ կառուցված, որովհետև քո կնոջը դու իհարկե սիրում ես լրիվ ուրիշ սիրով, քան կսիրեիր քո ընկերուհուն։ Էլ չեմ ասում, երբ որ ինքը դառնում է մայր, քո երեխայի մայրն է դառնում, այդ ժամանակ սերը լրիվ այլ մակարդակի է հասնում, էլի։ Հատուկ շնորհակալություն Beauty Fabric-ին։ Մենք չենք վաճառում նյութեր, մենք վաճառում ենք երջանկություն, որովհետև կանայք այստեղ լուծում են իրենց փոքրիկ խնդիրները, դրանք լինեն կոմպլեքս, թե լինի առավելություն, որ ուզում են ավելի ցայտուն դարձնել, դիմահարդարումը հենց այդպիսի մի զենք է, որով կարող ես առանց ասելու, առանց շեշտելու մտնել տարածք ու արդեն բավականին շատ բան ասած լինես քո մասին։ Դու զրույցի ընթացքում քանի անգամ խոսեցիր հայր դառնալու մասին։ Ես ինչպես հասկանում եմ, դա քեզ մոտ շատ մեծ ցանկություն է։ Այո, ամենանվիրական ցանկություններից ու երազանքներից մեկն է, իմ կարծիքով յուրաքանչյուր մարդու համար, բայց ինձ համար դա հենց այդպես է։ Մի տեսակ շատ եմ պատկերացնում ու շատ եմ ուզում ինձ տեսնել հոր կերպարում, ես ուզում եմ ունենամ երեխաներ ու լիարժեք ընտանիք, որովհետև կարծում եմ, որ դրա համար ենք էլի ապրում, ամենակ մեր համար չենք ապրում, պետք է նաև ինչ-որ մի հետք թողնենք, իսկ մեր հետքը մեր զավակներն է լինելու։ Կարո ես ճիշտ եմ հասկանում, որ հիմա արդեն բալիկ եք սպասում։ Դե, ոնց ասեմ, այո։ Շնորհավորում եմ։ Շատ շնորհակալ եմ։ Այն մեծ ու նվիրական երազանքը, որը ես իմ մեջ ունեմ, որպես մարդ, որպես հայր, որ պետքա դառնամ, վերջապես ես գնում եմ այդ ճանապարհով, վերջապես ես կհասնեմ դրան։ Ամուսնությունից հետո կարճ ժամանակ հետո որոշեցիք, որ երեխա էլ կունենաք, որովհետև դու ընտանիքը ամբողջական հենց այս կոնցեպտով ես տեսնում։ Մենք ունեցել ենք ժամանակ իրար այդ ադապտանալու, մենք բավականին ժամանակ ենք ունեցել իրար առանձին ճանաչելու ու ինչ որ ճանապարհ մինչև ամուսնություն նույնիսկ անցնելու միասին կյանքում չէինք պլանավորել։ Ճիշտ ասած, մի քիչ նույնիսկ մեր համար էր անակնկալ։ Այս պահին չկար այդպիսի միտք, միշտ կա այդ միտքը, միշտ կա այդ ցանկությունը, բայց հենց կոնկրետ այս շրջանում չկար։ Բայց ոնց որ մեր միտքը այսպես էր, Աստված ոնց կկամենա, ոնց որ կլինի ու թողեցինք ճակատագրի վրա կամ Աստծո վրա, ու այդպես հիմա այո, մենք ունենք այդ շատ սպասված լուրը, վերջապես շուտով օգոստոսին ես կդառնամ հայր։ Ինչ զգացիր, երբ առաջին անգամ լսեցիր այդ լուրը։ Այդ օրը շատ հիշվող եւ նույնիսկ շատ զավեշտալի օր էր։ Ասենց ասեմ, դու ֆուտբոլ էի նայում, ինչպես միշտ, երեկոյան ֆուտբոլը ավարտվեց ու կինս եկավ, ասեց մի հատ անակնկալ ունեմ, մի հատ բան եմ ուզում քեզ տամ ու տվեց բացիկ։ Իրանք էլ այդ ժամանակ հյուրախաղերի Բեյրութ պետքա գնային։ Ես եմ մտածում եմ, երևի իմ համար էլ է տոմս վերցրել։ Այդ բացիկի մեջ այդ տոմսն է, որ զուտ ես էլ իրանց հետ գնալու եմ կամ տենց անակնկալ։ Ինչ որ տենց ընդհանրապես մտքովս չի անցնում։ Պլյուս իմ սիրած թիմը պարտվել է, ես նեղված ջղայնացած եմ, ներվերից նստած եմ, բերել է դրել։ Դա չի կարող, ինքնը չի կարող համբեր ուզում է կիսվի էլ, իմացել այն նորությունը։ Ու պահել է մի քանի օր, համբերել է, որ լրիվ արդեն հստակ իմանա, նոր ասի։ Հիմա բացում եմ, ընդհանրապես չեմ պատկերացնում, որ տենց բան կարա լինի էլի, ու կարդում եմ այդ բացիկի վրա, որ մենք երեխա ենք սպասում, ու իմ չգիտես ինչ տպավորություն, որ կատակ անում։ 10 անգամ հարցրել եմ, ասել կատակ ես անում։ Չէ, ինքը արդեն հուզվել է, մի երկու անգամ ինքը հուզվել է, ես հələ չեմ ընդունում այդ որ իրոքը դա տենց է, այդ իրողությունը դեռ չեմ կարող ընդունել։ Ու վիդեո էր միացրել թագուն, ես չէի տեսել։ Մի խոսքով կա այդ վիդեոն,
ոնց եմ ես այդ առաջին ռեակցիան տալիս, չգիտեմ, չի հավատում։ Այդ պահին չի հավատում, որովհետև նախ անսպասելի էր այդ պահի համար։ Երկրորդը ես պատրաստ չէի դեռ այդ լսելուն, էլի, դեռ ինքս մեջ չէի, ոնց ասեմ, պատրաստվել այդ պահին։ Կարող է հենց այդպես էլ լինում է, իրականում այդպես էլ պետքա լինի, բայց շատ էր հարցն, որ կարող է կատակա, կարող է հաստատ, բայց հաստատ իրանց մեր ուզված աչքերը հարցում կտուրում, ինքը լացում է, ես էլ չեմ հասկացել։ Անցավ մի 10-15 րոպե, նոր ես հասկացա, ինչ կատարվեց իմ մեջ արդեն, այդպես նստել էի, ուսած մտքերով, ես երասկոտ դեմքով ու այդ սաղ էմոցիաները այդ ժամանակ արդեն եկավ։ Սերով պայմանավորված երազանքել ունես, թե սա արդեն կարևոր չէ։ Ինձ համար երեխայի լինելն է կարևոր, առողջ լինելը ու նրա առողջ ծնունդը։ Բայց կա մի հատ բայց այդպեսի տես ցանկություն կա նաև իմ կյանքը հաշվի առնելով, ես մեր տան մեծն էի, մեծ եղբայրն էի ու ունեմ 2 քույր, զույգ քույրերս։ Իմ կարծիքով իդեալական ֆորմուլան ընտանիքի այդպես է, մեծ եղբայր ու հետո մնացածը։ Ինչքան կլինեն, ոնց կլինեն, կարևոր չի, կարևորը մի հատ մեծ եղբայր լինի տանը։ Հիմա այդ ընտանիքի, այդ իդեալական ընտանիքի ֆորմուլան հաշվի առնելով, իմ ցանկությունը առաջին երեխայի դեպքում տղա լինի, որ տան մեծը ինքը լինի, որովհետև մեկը ինչ-որ մեկը պետք է այդ պարտականությունը իր վրա վերցնի, պետք է պատասխանատու լինի մյուսների համար, պետք է իր ուսերի վրա ինչ-որ բան դրվի, որովհետև ինքը առաջնեկն է, ինքը տան տղամարդն է, այդ սազում է տղային։ Այդ պարտականությունը իմ կարծիքով պետք է այս տղայի վրա դրվի։ Ու նաև պաշտպանը լինի այդ ընտանիքի հետագայում իր քույրերի կամ եղբայրների։ Դրա համար այսպեսի այդ ցանկության մեջ ինչ որ չափով առաջին ուզում եմ որ տղա լինի։ Բայց եթե աղջիկ եղավ, մեկ այլի շատ ուրախ եմ լինելու։ Բայց իմ ֆորմուլան այսպես առաջինը տղա, ցանկած իմ ցանկությունն է, իմ երազանքը։ Ամեն դեպքում որոշակի ձևավորվում է, չէ՞, մեր մեջ, որ տղան պետք է լինի տան պաշտպանը։ Իսկ դու քո քույրիկների համար կարողանում ես պաշտպան լինել։ Իրենցից կարող եք հարցնել։ Ես հիմա քեզ հետ եմ խոսում։ Բայց այնպես չի որ անընդհատ փորձել եմ դա անեմ, դա ինքնաբերաբար է նաև ստացվում, դու դա ուզենաս անես թե չուզենաս, մեկը դու անում ես դա, որովհետև այդ կոդեքս է, էլի, դրված, որ դու ծնվում ես, այդպես դու դասերակվում ես, դու գիտես, որ դու պատասխանատու ես, դու փոքր քույրերդ են, աղջիկ են հետնել, բա ով պետքա պաշտպանի իրենց, եթե ոչ մեծ աղբերը։ Ես ամեն դեպս այդ ֆունկցիան կարծում եմ կատարել եմ, կարողացել եմ կատարել։ Դու մի շատ նուրբ բան էիր ասում, երբ խոսում էիր Ծիրանուշի հետ հարաբերությունների մասին, որ ունեի ցանկություն իրեն երջանկացնելու ու սրա մեջ եւս որոշակի պաշտպանություն կար։ Այն վերաբերմունքը, որ քո մեջ ի սկզբանե ձևավորվել էր քույրիկի հանդեպ, մայրիկի հանդեպ, արդյոք նաեւ դա էր ի վերջո արտացոլվում կնոջդ հետ հարաբերություններում։ Միանշանակ, այդ տեսակ sense ասեմ, ես միշտ կարևորել եմ այն փաստը, օրինակ, երբ որ շփվել եմ աղջկա հետ, այն որ օրինակ իմ քույրն էլ է աղջիկ ու ինքն էլ շփվելու է ուրիշ տղայի հետ։ Ես ինձ ոնց կպահեմ որպես տղա, լինելով ոչ եղբայր։ Ես ինձ պետք է այնպես պահեմ, որ դիմացինիս եղբայրը իրան վատ չզգա կամ ինչ-որ սխալ բան չանեմ։ Այսինքն ես միշտ այդ նույնականացումներն արել եմ։ Ու նաև դրա մեջ այդ ֆունկցիա մեջ մտել է այդ պաշտպանելու ֆունկցիան, այո, ես փորձում եմ իմ կյանքի կանանց, մորս, քույրերիս եւ արդեն կնոջս առաջին հերթին պաշտպանել։ Այդ սիրով ու նվիրվածությամբ առաջին հերթին լինել իրենց համար պաշտպան, որովհետեւ այդ ամեն ինչը ես տեսել եմ նաև իմ հորից։ Դա դասյարակությունն է, որը գալիս է ի սկզբանե, էլի։ Իսկ քույրիկների հետ հարաբերությունները հեշտ էին ձևավորվում, թե ժամանակին նաև աղջիկների եւ քո միջև հակամարտություններ էին լինում։ Գիտեք ոնց շատ փոքր ժամանակին եկել հակամարտությունը, երբ որ դեռ շատ խակ էինք, այսպես ասած, էլի այդ աղբեր ու քուր վիճակներ, որ տալ սպանել իրար, բան, չանել են ինչ որ աղբերն ասում կամ քրերը հակառակվում էին, ինչպես միշտ իրանք ճիշտ էին, կապ չունի ինչ լիներ մեր տանը, մեկը իրանք էին ճիշտ, ես էի մեղավոր, դե մեր տան մեծը ես եմ, տղեն ես եմ, բա
ով պետքա ծեծ ուտի, Կարոն պետքա ծեծ ուտի, իրանք միշտ շահեկան դիրքում են եղել։ Իրանք նույնիսկ տենց տրյուկ ունեին, երբ որ տեսնում են որ իրոք շատ ծանր է արդեն իրանց համար վիճակ, իրանք սկսում էին լացել, հա, ու դե parza երբ որ իրանք լացում են, արդեն ինչ ուզում է լինի, մեկը էլի ես եմ եղավ։ Բայց չէին եղվում։ Իսկ հետագայում մենք շատ առողջ հարաբերություններ ձևավորեցինք։ Ես իմ քույրերին շատ կարևոր բան եմ ասել եմ, ես չեմ ուզում ձեր կյանքում լինեմ մարդ, ով որ ձեզ խանգարելու է, որպես աղբեր։ Ես ուզում եմ լինեմ մարդ, ով որ ձեզ օգնելու է։ Դուք էլ պետքա ձեր հերթին օգնեք ինձ։ Դուք ինձ ճիշտը պետքա ասեք, դուք ինձ պետքա առաջին հերթին պետքա հասնի լինեք իմ հետ, ձեր կյանքի հետ կապված, ձեր հարաբերությունների, ձեր զգացմունքների, դուք պետքա կիսվեք իմ հետ։ Եթե կիսվեք, ես հաստատ ձեզ օգտակար կլինեմ։ Ու այդ պահից սկսած մենք ամեն հարցում ենք կիսվել իրար հետ, ամեն ինչում ենք կիսվել։ Փորձել ենք լինել շատ հարազատ իրար համար, շատ սրտացավ ու փորձել ենք իրար անընդհատ պաշտպանել, իրանք իրանց հերթին, ես իմ հերթին։ Այդ իրար պաշտպանելը, իրար պահելը, իրար սիրելը, այդ մեր կոդեքսի մեջ է, մեր ընտանիքի կոդեքսի մեջ է։ Դրա համար շատ հեշտ ձևավորվեց մեր հարաբերությունները, կոնֆլիկտներ որպես այդպեսին, դե իհարկե եղել են մանր-մուներ, չհամաձայնվել, չեն ընդունել ինչ որ բաներ, որ ես ասել եմ, բայց ժամանակի հետ եկել են մեկ այն դրան, ինչ որ ես ասել եմ, ու ինչ որ ասել եմ, ճիշտ եմ ասել, միշտ։ Դու էլ ես կարողանում խոսել իրենց հետ, թե այս դեպքում ավելի շատ լսում ես։ Չէ, խոսում եմ։ Իրանց հետ եմ շատ կիսվում, իրանց հետ եմ շատ կիսվել։ Իրանք դե իհարկե ինձանից առաջ ընկան, իրանք շուտ ամուսնացան, բալիկներ ունեցան, մի քույրս 1 բալիկ ունի, մյուս քույրս 2 հրաշք բալիկներ։ Իրանք ավելի շուտ այդ ճանապարհը անցան ու ինչ որտեղ նաև ես եմ իրանց հետ շատ բաներում հարցրել, ինչ որ խորհուրդներ եմ հարցրել կամ կիսվել եմ ուղակի ու խոսել ենք, բայց մեկը մեծ աղբերը ես եմ ու ինձ լսելը ավելի գերակշիռ է եղել յուրաքանչյուր հարցում։ Կարո իմիջիայլոց դու եւ Սիրանուշը հիմա մայրիկի եւ հայրիկի հետ եք ապրում, թե առանձին։ Ես ու Սիրանուշը այս պահին ապրում ենք առանձին, որովհետեւ մեր կարծիքով, երկուսիս կարծիքով, յուրաքանչյուր ճիշտ հարաբերություն պետք է կառուցվի առանձին։ Ծնողները մեր կյանքում կարևոր դեր ունեն, միշտ իրանք կան, գնում են, գալիս են, դա պետք է լինի։ Բայց այդ նեղ անձնական թեմաները ու այն ինչ որ վերաբերվում է արդեն միայն երկուսից պետք է մնա մեր երկուսի մեջ։ Դրա համար առանձին ապրելը ամենաճիշտ տարբերակն է։ Երևի թե ավելորդ է, չէ՞, հարցնեմ, հիմա երջանիկ ես։ Այո։ Միանշանակ երջանիկ եմ։ Էլ ավելի երջանիկ կլինեմ շուտով։ Բայց էդ էլ ասեմ, որ չնայած բարդություններին, կյանքի, չնայած ինչ որ էտապներին եւ անձնական առումով եւ աշխատանքային տարբեր տեսակի բարդություններ են եղել իմ կյանքում, համենայն դեպս ես միշտ երջանիկ եմ, որովհետեւ սենց բան եմ սենց մի հատ միտք կա, միշտ դա ասում եմ ու միշտ դա կրկնում եմ ինքս իմ մեջ ու դիմացիներին եմ ասում, կան աշխարհում մարդիկ, ում համար մեր խնդիրները երազանք են։ Եթե մենք ունենք խնդիր, մենք պետք է ուղղակի փորձենք այդ խնդիրը լուծենք, ոչ թե ընկճվենք ու ասենք, վայ, ես ինչ վատ է այս ամեն ինչ, որովհետև կան մարդիկ, որ ավելի վատ վիճակում են։ Իհարկե կան մարդիկ նաև, որ ավելի լավ են, բայց ես միշտ կարողացել եմ բավարարվել այն ամեն ինչով, ինչը որ ունեմ։ Ինչին էլ որ ձգտել եմ, համենայն դեպս հասել եմ։ Մի հատ sense կարճ մի հատ օրինակ բերեմ։ Ինձ դուր է գալիս, երբ որ ես հագուստ եմ գնում խանութից ու ուրախանում եմ այդ հագուստը գնելուց։ Ոչ թե որ ես չեմ ուզում այնպես ապրեմ, որ ինձ համար նույնիսկ հագուստ գնելը կամ մեքենա գնելը դա սովորական բան լինի։ Ես այդքան չեմ ուզում հարստանամ կամ այդքան չեմ ընկնում նյութական հետից, որովհետև իմ համար կարևոր են այդ էմոցիաները։ Շատ կարևոր է բավարարվելը նաև ինչ որ չափով ու գնահատելը։ Գնահատել, այո, որովհետև դու ինչ որ մի բանի որ հասնում ես, ինչ որ մի բան որ ձեռք ես բերում, ինչ որ մի բան որ ունենում ես, հատկապես երբ որ դա քո աշխատանքով, քո քրտինքով ես արել ու դու գիտես որ ոչ մեկին վնաս չես տվել ու միայն լավ ձևով ես այդ ամեն ինչ արել, դու իհարկե ավելի ես արժևորում ու դա է իմ համար երջանկությունը։ Դրա համար նույնիսկ քչով իմ համար կամ համեմատական առումով իմ քիչը ուրիշների շատն է կամ ուրիշների ամենակիչն է, բայց ես երջանիկ եմ եղել դրանով ու շարունակում եմ այդպես երջանիկ ապրել ու այդպես էլ դաստիարակելու եմ իմ զավակներին, որ աչքը չլինի ուրիշների ունեցածի վրա, հակածի վրա կամ վիդեոների վրա, հիմա որ շատ է դա այտենց մարդիկ ուրիշի կյանքով ապրում են էլի,
Մենք պետք է ունենանք մեր կյանքը ու մեր կյանքում պետք է բավարարվենք մեր ունեցածով։ Միշտ ձգտում պետք է լինի, բայց չլինի մոլեգին տենց ձգտում էլի ու պետք է միշտ երջանիկ ապրել։ Պետք է ուրախ լինել, որ դու ամեն առավոտ զարթնում ես։ Հենց առավոտը զարթնեցիր, դու պետք է արդեն ժպտաս, որովհետև դու այդ առավոտ զարթնեցիր։ Իսկ կարող է չզարթնել։ Ու այդպես պետք է ամեն օրը կառուցես, հենց այդ օրով։ Այդքան շատ չմտածելով վաղը ինչ կլինի։ Այսօրը կարևորը լավ ապրենք, ճիշտ ապրենք, ամեն ինչ ճիշտ անենք, վաղը կարևորն է զարթնենք։ Հենց զարթնեցինք, նոր մտածենք մնացած ինչ ենք անում։ Կարո այս շրջանում միայն դերասանական աշխատանքով ես զբաղվում, թե այլ աշխատանքներ էլ ունես։ Դե բիզնեսիս մասին, որ ունեմ արդեն 6-րդ տարին է, զբաղվում եմ։ Սրճարանային բիզնեսի մասին, հա։ Բացի դերասանություն, ես նաև հանդես եմ գալիս որպես հաղորդավար, հանդիսավար եւ կողքից էլի տենց մանր-մունր գործեր ինչ որ անում եմ, բայց հիմնական ուղղվածությունս դե իհարկե կարիերաս է, դերասանական կարիերաս է։ Հիմա այս տարի որոշել եմ ու սկսել եմ արդեն աշխատանքներ կատարել դեպի ռեժիսորական արդեն առաջին փորձից։ Մի քանի ծրագիր, նախագիծ ունենք, կամաց փորձում ենք հերթով ամեն ինչ իրականացնել։ Բիզնեսս կա, փառք Աստծո, դեռ գործում է, պահում եմ, բայց մի բան եմ հասկացել, որ համենայն դեպս ավելի շատ իմը հենց այն է, ինչով որ ես սիրում եմ զբաղվել։ Իսկն կինոն, արվեստը ինձ համարում եմ հաջողված բիզնեսում, որովհետև համենայն դեպս 6 տարի ինչ որ մի բան պահել է այս պայմաններում, այսպիսի իրավիճակում, այսպիսի երկրում, չեմ ասում վատ կամ լավ, առհասարակ այդպես է վարի վերումներով էլի, ֆինանսական եւ տնտեսական, համենայն դեպս պահել եմ, համենայն դեպս իմ հոր հետ այս գործն էլ մենք միասին ենք անում, միասին ղեկավարում ենք, միասին կառավարում ենք ու միասին է ստեղծել ենք այդ ամեն ինչը, համենայն դեպս կարելի ասել հաջողել եմ, որ ունենք ու պահել ենք այս ամեն ինչը։ Կարո իմիջի այլոց տարիների ընթացքում տարբեր կերպարներ խաղացիր գլխավոր, ոչ առաջին պլանի ու որոշակի ընդմիջումից հետո հիմա նորից հենց գլխավոր կերպար ես խաղում ու կերպարդ նորից շատ սիրվել է, նույնիսկ երբ եկար ու կադրից դուրս խոսում էինք Դավիթի կերպարի եւ Էդմոնի կերպարի միջև համեմատական տարար, որ նույնատիպ արձագանք է ստանում մարդկանցից։ Վերաբերմունքի առումով մարդկանց այո։ Սա քեզ ինչ տվեց։ Իրականում մինչև այս պրոյեկտը ես երկար դադար ունեի ու երբ որ այս պրոյեկտը եղավ, եթե անկեղծ, դե քանի որ ինքը երկարաժամկետ նախագիծ է, ամենաշատը դա էի մտածում, արդյոք ես հիմա պատրաստ եմ երկարաժամկետ նախագծի մեջ մտնել, թե չէ ցանկությունը նկարահանվելու նախագծում շատ էր, հատկապես երբ որ խոսեցինք կերպարի մասին Ձյաննետ Գրիգորյան եւ քննարկեցինք, ես հասկացա, որ այս կերպարը ինձ դուր է գալիս։ Ես գտա ինչ-որ մի բան, որը ինձ միանգամից ձգեց դեպի այդ կերպարը։ Հարցը այն չէր, որ ինքը առաջնային էր, երկրորդական էր, հարցը կերպարի բովանդակությունն էր, այն ինչ որ պետքա տա այդ կերպարը։ Իր գաղափարախոսությունն էր կերպարի։ Ու դա նաեւ ինձ ստիպեց, որ այս կերպարի հարցում համաձայնվեմ ու սկսեմ աշխատել այս նախագծում ու չեմ փոշմանում, որովհետև այն արձագանքը ինչ որ տեսնում եմ մարդկանց կողմից, դա ինձ պարտավորեցնում է այս պահին։ Մարդիկ մոտենում են կամ գրում են, հիմա ավելի շատ գրում են, քան մոտենում են, ժամանակին այդպես չէր, բայց հիմա գրում են ու իրանք շատ են հպարտանում այս կերպարով։ Այս կերպարը իրանց ինչ որտեղ նաև օգնում է, այս կերպարը իրանց համար այնպիսի կերպար, որին ուզում են նմանվել նաև։ Այսինքն արժեքավոր ինչ-որ բան կա իր մեջ։ Հիմա շատ կարևոր է մենք իրան շատ ճիշտ պահենք ու զարգացնենք, որ հանկարծ ինքը սխալ տպավորություն չստեղծի կամ ուրիշ ասոցիացիա չբերի։ Ինչ որ կա, պետքա պահենք, ամենաբարդը դա է։ Կերպարդ քեզ նման է։ Եվ նման է, շատ դեպքերում ես զգում եմ, որ այն ինչ որ ես հիմա խաղում եմ, Դավիթի կերպարում կարոնել էր այդպես անելու։ Ինչ որտեղ ավել, ինչ որտեղ պակաս, բայց նմանություն կա։ Կերպարի նմանություն նաև այն է, որ չի ընկճվում, պայքարում է։ Չնայած իր բարդություններին կյանքի, ինքը սիրում է կյանքը, սիրում է իր ընտանիքը։ Իհարկե այդ հատկությունները ինձ շատ նման է։
Բայց իհարկե կան նաև պահեր, որտեղ բարձա որ կերպարը ունի առանձին գիծ, որը կարող է քեզ նման չլինի ու դա նորմալ է, բայց հիմնականում դեռ չկա այդպիսի պահ կերպարում, բայց կամ ինչ որ որոշումներ կերպարի, որ կարող է այդպես չլանի, բայց կերպարն անում է, իհարկե կլինեն կամ կան արդեն շատ չմանրանակ, բայց համենայն դեպս կերպարի մեջ ես ինձ նույնականացնում եմ։ Ես փոքր հատվածներ եմ տեսել հիմնականում ռիլերի տեսքով, որից տպավորություն է ստեղծվում, որ քրոջ այդ կերպարին, հա, օրինակ, ոչ ոք չի լսում, այսինքն շատ ավելի կտրուկ, չոր եւ խիստ վերաբերմունք է առանց այդ մարդու էմոցիաները հաշվի առնելու եւ իրեն լսելու։ Արդյոք դու քո քույրերի հանդեպ շատ ավելի լսող եւ հանդուրժող ես։ Իրականում դուք հատված եք տեսնում, բայց այնտեղ բավականին շատ տեսարաններ կան, որտեղ Դավիթի կերպարը որպես եղբայր գնում ու խոսում է քրոջ հետ։ Լսում է, փորձում է լսի, բայց այստեղ ամենակարևորը ինչն է, որ երբ որ մարդիկ սիտուացիայով են փորձում ինչ որ գնահատական տալ, դա շատ դժվար է։ Նույն համացանցում տարածվեց այս վերջերս, որ դա բռնություն է քրոջ հանդեպ, եղբայրների իրավունք չունեն այդպիսի բաներ անել։ Ճիշտ է, ովքեր որ դա հրապարակել էին, հետո ջնջեցին, չգիտես ինչու, ես նայում եի, հետևում էի, ուղղակի հետարքեր էր մարդկանց կարծիքները, ու մարդիկ կոնտեքստից կտրված հատվածը նայում են ու չեն հասկանում ինչի է այս պահին այս վերաբերմունք, ինչի են եղբայրները ջղայնացել կամ ինչ են իր հետ այդպես խոսում, առաջին իրան պաշտպանելու ու իրան սիրելու համար այդ ամեն ինչը։ Յուրաքանչյուր եղբայր իր քրոջը խորհուրդ պետք է տա, ինչ որտեղ նաև պետք է պարտադրի, ասի որ եթե դու ինչ որ բան անում ես, ոնց որ ես եմ քրեին ասել, եթե դուք ինչ որ բան ձեր կյանքում ունեք, հարաբերություն կամ ինչ որ մարդ կա, որը արժանի է նրան, որ արդեն դուք պետք է իրան համարեք ձեր կողքի մարդ, պետք է ես տեսնեմ, չէ՞ այդ մարդուն, մի հատ ծանոթանամ իր հետ, շփվեմ հետը, բայց չիմանամ ով է այդ ձեր կողքին։ Կարող է դուք չեք նկատում, բայց ես նկատեմ այն ինչ որ դուք այդպես սիրարված լինելով չեք հասկանում։ Ախպոր ֆունկցիան այդ պաշտպանելը բա որտեղ է մնում։ Բա ոնց ախպերը պաշտպանի։ Բայց այստեղ նաև լսելու ավելի հանգիստ այդ ամեն ինչը տանելու խնդիր չկա, այսինքն ես հիմա չեմ ուզում սերիալի վերլուծությունը անենք, բայց քանի որ դու ասոցացրեցիր կերպարը ամբողջությամբ քեզ հետ, այս պահի դրությամբ, հա, քանի որ այս պահի դրությամբ ասոցացրեցիր կերպարը քեզ հետ, արդյոք օրինակ դու շատ ավելի հանգիստ լսող ես քո քույրերին։ Իմ քույրերը հիմա որ այստեղ լինեին, ասեն, որ մեր եղբայրը եւ կարողանում է հանգիստ լսի եւ ահա որ էմոցիոնալ է։ Շատ դեպքերում ես էլ հունից դուրս եմ գալիս ու ոնց որ յուրաքանչյուր մարդ կատաղում, ջղայնանում եւ գորգորում եմ։ Դա նորմալ է։ Կարևորը, եթե խոսում ենք էլի այդ հատվածի մասին կամ որ քննարկվում է, այդ դրանից առաջ ինչ էր եղել, ինչ էին ջղայնացած։ Ասում եմ, չի լինում կրակ առանց ծխի, չի լինում ծուխ առանց կրակի, չէ՞։ Այսինքն ինչ որ տեղերում այդ կոպիտ եւ կոշտ վերաբերմունքը արդարացված է քեզ համար։ Միանշանակ, բա խստություն։ Մենք ինչ ենք սովորել մեր ծնողներից։ Պետքա սիրել, պաշտպանել, փայփայել, բայց այդտեղ նկատ ժամանակ պետքա խիստ լինել։ Այսօր դա չկա։ Շատ է պակասել այդ ամեն ինչը, ինչ որ բոլորը վախենում են լինել խիստ։ Խիստ լինելը դա չի նշանակում բռնություն գործադրել։ Խիստ լինելը նշանակում է պաշտպանել։ Իմ կարծիքով, իմ պատկերացրած խիստ լինելը դրա մասին է։ Դու պետքա խիստ լինես, որ դիմացինդ քեզ լսի, հատկապես եթե ինքը երեխա է, հատկապես եթե ինքը շատ բան չի հասկանում, ինչ որտեղ նաև խստությունը կարող է օգնել, որ դու հասկանաս։ Իհարկե ժամանակները փոխվել են, ժամանակին մեր մանկության ժամանակներում այդպես չէր, ծնողները խիստ էին, շատ հաստատակամ էին իրանց որոշման մեջ, իրենք միշտ ճիշտ էին։ Այսօր մենք կարողանում ենք դիալոգ ստեղծել, մենք կարողանում ենք ոնց որ ես օրինակ բերեցի իմ հոր հետ օրինակ, խոսում ենք, ինքը ինձ է լսում, ես իրան, հնարավոր է ժամանակին դա շատ դժվար էր։ Հիմա ավելի է հեշտացել, բայց հիմա ուրիշ բան է դարձել։ Այսօր երեխայի իրավունքները ու երեխայի խոսքն ավելի է կարևորվել, քան ծնողինը։ Բայց ինչ որ շրջան, ինչ որ ժամանակ ծնողը պետք է շատ բան որոշի իր երեխայի համար, որովհետև երեխայի ծնունդի որոշում ինքն է կայացրել։ Ծնողն էլ պատասխանատու է այդ որոշման համար։ Ինչ որ պահից սկսած, երբ որ արդեն երեխան ձևավորվում է, այո, արդեն երեխան պետք է իր որոշումները կայացնի, բայց ինչ որ ժամանակ կա, որ ծնողին պետք է լսել ամենայն դեպս։ Դու քեզ համար ունես ինչ որ կոնցեպտ, որ այ քո երեխայի դեպքում մինչև որոշակի տարիք դու ես ավելի շատ որոշում կայացնելու, հետո միայն իրեն ազատ թողնես։ Ես առհասարակ այսպես եմ անում։ Նույն իմ քույրերի օրինակը բերեմ։
Ես իրանց ճանապարհները ցույց եմ տալիս։ Ես իրանց ասում եմ, այս ճանապարհում ինչ կա, այս ճանապարհում ինչ կա, այս ճանապարհում ինչ կա։ Այս մարդը սենց է, այս մարդը սենց է, այս մարդը սենց է։ Բայց ընտրությունը թողնում եմ դիմացինից վրա։ Բայց ճանապարհ ցույց տալը միայն ասելը չի։ Դու նաև պետքա կարողանաս օգնես, որ իրանք այդ ճանապարհներին գան։ Այդպես ուղղակի պատմելով չի էլի, ես ասես մի քիչ շատ որ երկար չխոսենք, կարճ ասեմ էլի։ Մենք պետքա ուղղորդենք։ Ես կարծում ես իմ զավակին կամ զավակներին պետքա փորձեմ առաջին հերթին ուղղորդել, ցույց տալ ճանապարհը։ Այսպես եթե անեք ինչ կլինի, այսպես եթե անեք ինչ կլինի, բայց վերջնական ընտրությունները իրենց կյանքում մեկը իրանք են կայացնելու։ Ու երբ որ կայացրեցին այդ որոշումը, ես պետքա փորձեմ դա ընդունեմ։ Կարո, շնորհակալ եմ շատ մեր զրույցի համար։ Շատ վաղուց չէիր խոսել ու զգացվեց։ բավականին ծավալուն զրույց ստացվեց։ Քեզ հետ միշտ լինում է լավ զրուցել ու հետաքրքիր զրուցել։ Քեզ էլ եմ շնորհակալ շատ, Ամալիա ջան, իրոք մեծ բավականություն ստացա զրույցից։ Նմանապես։ Հետևեք Live Room-ին, բաժանորդագրվեք YouTube-ի իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր թողարկումները։